Ողջույն ենք ձեր բոլորը հարգելի ներկաներ, աստակ լսարանի սիրելի բարեկամներ։ 42-րդ մեր հանդիպումն է այսօր, ինչպես գիտեք, եւ ինչպես նախորդ հայտարարած էինք, մեր այսօրվա հյուրն է արքայժան դոկտոր Հակոբ Չոլակյանը, քնակետ, ազգագրագետ եւ լեզվագետ, գիտությունների ազգային ակադեմիայի եւ Երևանի Պետական համալսարանի դասախոս։ Սպիրկի մեջ արեմդա հայերենի դասավանդման նոր ուղղություններու խնդիրը թեմայով մենք այսօր կհանդիպենք, ուր դոկտորը պիտի ներկայացնի ավանդական դասավանդման միջոցները, ձևերը, մեթոդները եւ ավանդական գարույցները եւ անոնց կարեւորության պիտի անդրադառնա եւ այնտեղ պիտի հասնենք միջև արտիական մեթոդաբանությունը, արտիական ծևերը եւ այս բոլորին մեջ են դոկտորը պիտի ներկայացնի արեմտա հայերենի թիմակրված դժվարությունները։ Եթե պատրաստ եք, դոկտոր Չոլակյան, հարցագծերն է, հրամեցեք։ Հաճար բարի։ Հրամեցեք։ Այո, բարև ձեզ նախ։ Շատ հաճելի է ձեզ զրույցին հունգնտիրը լալ։ Շատ հարազատ դեմքեր, շատ հարազատ անուններ։ Բայց գիտեք ինչ, այսպիսի բարականերու ես երբեմն հիասթափություն մնալ գաբրի։ Գրթական հարցերու մասին կխոսենք։ Մեր դպրոցներու շչագազմը մեծ ամաստության բացակայ է նման հարթակներ։ Այսինքն, ուր են մեր ուսուցիչները, ուսուցչուհիները։ Միշտ այս հարցում ազիս գդան չէ։ Շատ քիչ կպատահի, որ նման հարթակներու ներկայություն մալա ուսուցիչներուն գոմե։ Այսպես եղած է միշտ։ Եվ դարձես լեզի մասին երբ կխոսենք, ուսուցիչը դատապարտված է լրության մատնվելու, խոշ չստանալու, խոշ չառնելու, իր գարտիկը չարտահայտելու։ Քիչ առաջ Սանչյանը շատ հետաքրքրական գաղափար այդնեց, թե դասակիր կազմողը պիտի ուսուցիչը լինի։ Այո, այդպես է, բայց կարծես թե մեր գրթական կյանքի մասին, մեր մեթոդական հարցերու մասին, ուսուցիչները վերջին արտահայտվողներն են, եթե իրենց խոսքն էին։ Եվ ասիկա մեր գրթական կյանքի ամենը խոցերի մեկ կողմն։ Գբրբդես մամուլը, ուսես գարտալ գրթական կյանքի մասին լուրջ հոտվածմը, կտեսնես անուններ, որոնք դպրոցի հետ շատ քիչ աղերս ունեն։ Ուսուցիչը չի գա։ Ուսուցիչներ չեն քննարկեր լեզվական, դասադրության, մանկավարժական այլևալ հարցեր, որոնք դպրոցական ուսուցչարաններուն մեջ, դուներուն մեջ հաճախ իրենց կողմը կարծած են։ Ասի որպես նախապան, մենք ասնենք մեր նյութին, հետևյալն է, բարեկամներ, արևմտա հայրենի պատմությունը կապված է հայնոր դպրոցի պատմության հետ։ Եվ հայնոր դպրոցը սկիզբ առավ 19-րդ դարու առաջին կիսուն և գամաց գամաց տարածվեցավ և դարձավ համաժողովրդական անհրաժեշտություն, որովհետև ուսումը փնտրվեցավ ժողովրդի բոլոր զանգվածներուն կողմէ, ադի ժամանակ արա, շատ մեծ ժամանակ, որովհետև անգի առաջ, նոր դպրոցեն առաջ կրթություն կար, բայց այդ կրթությունը վերաբահված էր մի անվանական համալիրներու, վանքերու, դպրևանքերու, իսկ ասենք թաղային կամ գյուղական պայմաններու մեջ կգործեին միայն դերթոթիկյան վարժարաններ, ուր քահանան իր շուրջը կհավաքեր խումբը մանչեր և անոնց կսուցաներ այպենքիմ և դառական ընթերցանություն և այլն։ Հիմա նոր դպրոցեն առաջ այդ գլխավոր վանքերը ընդհանրապես մեր իրականության մեջ եղավ Եղան Սիսը, Զմարը, Երուսաղեմը,
Եվ սուրբազարը, սուրբազարը, որ հետակային շատ կարևոր տեղ ունեցավ մեր նոր դպրոցի գազմավորման, ձևավորման եւ տարածման մեջ։ Չենք կրնար ուրանալ ան մեծ ներդրումը, որ ունեցան Մխիթարյանները հայ նոր դպրոցի ձևավորման մեջ։ Հիմա այս նոր դպրոցի իրականության մեջ իր գարույցով, ամբողջական գարույցով, արևմտյան քաղաքագրթության մեկ երևույթն էր, որ հասավ մեզ։ Արևմտյան դպրոցն էր, իր գարույցով, շենքով, դասարաններ, սրահ, հարագից սենյակներ, գահույքով, կրասեղան, նստարան, ասոնք բոլորը նորություններ եղան մեր իրականության մեջ այդ ժամանակներուն, այնուհետև գրթական ծրագիրներ եւ այլն, որոնք կամաց կամաց տարածվեցան Բոլիսեն, Եզբյուրնիայեն, դեպի արևելյան մեր գավառները, արևմտյան Հայաստան, Գիրիգիա եւ նոր դպրոցի իբրև պատկանելիություն երբեք միադար չգրցավ, որովհետև սկիզբեն եւ այդ արևմտահայ դպրոցը եղավ նախ հարանվանական, որովհետև 19-րդ տարիկիսյուն արդեն ձևավորված էին մեր գլխավոր երեք համայնքները, ավետարանական եւ կաթողիկի համայնքներ ունեին իրենց կրթական ցանցերը, գային միապանական վարժարաններ, ինչպես Մխիթարյան վարդապետներու վարժարանները, նաև արևմտյան կաթոլիկ միսիոնարություններու վարժարանները, ամերիկյան բորդի դամ ուրիշ ավետարանական թեկումով միսիոնարություններու դպրոցները տարբեր վայրերու մեջ։ Եղան նաև անհատական դպրոցներ, որոնց մեկը հիշելու համար ասենք Բերբերյանի, Ռեթյոս Բերբերյանի նշանավոր դպրոց։ Այս դպրոցները հարանվանական, միապանական, անձնական, թե միութենական, որովհետև գրթական միությունները այնքան շատ ցան մանավան դարու երկրորդ շրջանին, երկրորդ գիշուն, որ գարգ միություններ իրենց չերկարին դպրոցներ պանալ եւ դպրոցները հսկել եւ այլն, այդ աշխատանքը գադար։ Աշակերտության տեսակետ է, մեր դպրոցները եղան կամ մանչերու վարժարաններ, աղջկանց վարժարաններ, շատ քիչ բարականերու երկսեր վարժարաններ, գյուղական պայմաններու մեջ առհասարակ եղան երկսեր, իսկ մագարտակով եղան նախագրթարաններ ժագոցներով։ Ժագոցը տարի վերջավորության կամաց կամաց դուրս տվեցավ դպրոցական ծրագիրներեն եւ անոր փոխարինելու եկավ մանկաբարձը, հետո միջնակարգ, երկրորդական եւ այլն։ Ես այստեղ մի քիչ խոսեմ քոլեջական աշխատություններու մասին, որ գլխավորաբար հիմնեցին ավետարանական միսիոնարությունները, դեղվուն ավետարանական համայնքներուն հետ, ինչպես Խարտերթի մեջ, Կոնյայի մեջ, Անթեբի մեջ եւ այլ։ Այս նոր դպրոցի մեջ ամենակարևոր ուսման ծրագիրն էր։ Այդ ծրագիրը առհասարակ եվրոպական դպրոցները քաղված ծրագիրներ էին, լեզուներ, գիտություններ, ֆիզիկական դաստիարակություն, արդենին դերսություն եւ այլն։ Բայց ամենակարևորը, որ մեր նոր դպրոցի ուսուցման լեզուն եղավ հայրենը, այսինքն գիտության եւ ուսուցման գլխավոր լեզուն դարձավ հայրեն։ Իսկ պատկրապարն էր եւ կամաց կամաց կրապարին հաջորդեց եղավ աշխարհապարը, եւ այս նոր դպրոցի տասակիրքերը հայթայթելու գործին մեջ դարձյալ շատ կարևոր ներդրում ունեցան Մխիթարյանները, Մխիթարյան միապանության վարդապետները, եւ կամաց կամաց տասակիրքերու պատրաստության մեջ Բոլիսը, Զմյուրյան իրենց տերեր ունեցան։ Բայց այստեղ դրնամ հիշել, որ դպրոցը
ուսուցման արգա ուսուցման գետրոն Այսինքն աշակերտը աշակերտները գահավատվին մեկտեղ ուսուցիչին հետ բամը գսորվին Այս ուսուցման գետրոն են դուրս գային նաև ուսուցման ուրիշ միջոցներ Օրինակի համար 19-րդ դարում շատ տարածված էր դնային ուսուցում Հատկապես ամիրաներու ընտանիքներու զավակները դպրոց չէին հաճախել որովհետև դպրոցները գլխավորաբար կնկատվեին ժողովրդային հասարակ հաստատություններ եւ անոնք իրենց գվարցեին հատուկ ուսուցիչներ իրենց զավակները դունի մեջ դաստիարակելու համար թերևս դուք հիշեք Վահանյաններու դուստը Սրբուհի Շիրավե բիրուսուցիչին մեղադիշ Բեշիկտաշյանի հետ Եկը դնային ուսուցիչն էր եւ գախնորեն ֆրանսերենի գողքին նաեւ անոր գուշուցաներ այրեն Աշ դնային ուսուցում են զատ նաեւ գար հերագա ուսուցման ծերմա որուն մաս կգազպեին նաեւ շատ ընտանիքներու զավակներ Օրինակ դալու համար իշեն Գրիգոր Օդյանը որի եղբոր զավակին Գերման Օդյանին հետ նամակագրական ճեվով փոստային միջոցով գրթական աշխատանք կատարեց հարց պատասխանի ճեվով հիմա բարեկամներ հայնոր դպրոցի մեծակույն իրակորչումը եղավ հայրենի Մանավանդ նոր հայրենի մշակումն ու տարածում Գամաց-գամաց կրապարը ելավ ուսուցման եւ գիտության լեզու ըլլալե դատրեցավ եւ անոր գողքին աշխարհապարը չեբավորվեցավ այստեղ մենք շատ մեծ կարեւորությամբ պետք է հիշենք այն մեծ նորությունը որ բերավ հայր Արսեն Այդունյանը իր քննական քերականություն աշխարհապար լեզվի գրքով որ հրադարակվեցավ 1866-ին այդ կրկի ներածականին մեջ դուք պատկերացուցեք հոգևոր հայրը ինք գհաշտադե որ մեր քրական լեզուն պետք է դառնա աշխարհապարը Գրապարը իր պատմական թերը կատարած է եւ մենք այսօր մեր ժողովրդի դաստիարակության համար պետք ունենք այս շենքին, որ ժողովուրդը իր պերանին մեջ ունի, ադիգա աշխարհապար հայրենն է։ Հետևաբար, բարեկամներ, եթե դուք նայեք 19-րդ տարու երկրորդ կեսը, հավանաբար դպրոցական դասակիրքերեն գիհիշեք գրնակ հիշել օրինակի համար ռոմանտիկ շրջանը մեր կրաշտակեց շերունտը եւ անոնց քրականությանը մեջ են դեսնել թե արևմտը հայ աշխարհաբարը ինչպիսի մեծ աստիճաններ է բարձրացավ ինչպիսի զդումի արժանացավ մինչև տարածքից Եվ մեր արևմտյան քաղաքականության կակաթը հանդիսացող արվեստագետ Շերունտը հիշեցեք եւ անոր արևմտյան հայրենը Միսակ Մեծարենց, Ռուբեն Զարտարյան, Դանիել Վարուժյան, Սիամանթո եւ ահա Վասիկ այդտեղ պետք է ընդգծենք, որ այդ մեր նոր դպրոցը իշխավեշ իր պատմական առաքելությունը կատարեց, հրաշք գործեց Իչկոյե քրական լեզուն աշտերցելով եւ հաստատել։ Անշուշտ մեր խոսքը այսօր միան արևմտյան հայրենի մասին է, նույն բանակարելի է ասել արևելահայ քրական լեզվի մասին, որովհետեւ այո, սկսնաբես այս երկու քրական լեզուները տարբերակները անչափ կերպով զարգացան, բայց ունեցան գրեթե միևնույն տեսակի զարգացման ընթացք։ Ուրեմն բարեկամներ այս նոր դպրոցին գլխավոր նպատակը ուսումնասիրելն էր, շերուն պատրաստելն էր,
աշկային տաշտյարակություն դալներ։ Հիմա աշկային տաշտյարակությունը սելով ես երբեք չեմ գրնա համացայնին մեկ տեսակ, մեկ բանացևի։ Որովհետև մեր բոլոր դպրոցները տարբեր մատկանելիություն ունեն եւ այդ տարբեր մատկանելիություն ունեցող վարժարանները աշկային տաշտյարակության նկատմամբ ունին տարբեր մոդեցում։ Տարբեր մոդեցումներ, բայց բոլորն ալ գրեթե համացայնին այն բանին շուրջ, որ մեր դպրոցի ուսուցման գլխավոր արբնյութը, միջոցը հայրենն է։ Եվ բարեկամներ, ճիշտ ադոր համարալ, 19-րդ տարու վերջին մեր դպրոցներուն մեջ են կամաց-կամաց դուրս տրվեցավ հայադար թրքերենը, որ անգամ լայն տարածում ուներ Օսմանյան գաշտության հայաբնակ շրջաններուն մեջ, այսինքն ամեն դեղ հայադար թրքերենը կգործածվեր, հայադար թրքերենով թերթեր նույնիսկ լույս կտեսնեին, հայադար թրքերենով դասակիրքեր գային, հայադար թրքերենով քաղաքանություն կմշակվեր, նույնիսկ տարօրինակ չթվի, բոլորը տարգիտեք, որ Հակոբ Պարոնյանի պես մեծ կրողմա իր առաջին գործը կրաճը հայադար թրքերեն։ Հիմա բարեկամներ, ես կգարձեմ, որ մեր նոր դպրոցին մեծագույն նվաճումն ալ եղավ իսկապես արևմտահայրենի գադարելակործումը մինչև 1915 թվական։ Բայց հետևյալ ասեմ, որ այդ նոր դպրոցը չգրցավ, ժամանակ չունեցավ տարածվելու Գիրիգյո եւ Արևմտյան Հայաստանի շատ շրջաններում։ Մենք 1900 թվականին սկսյալ գտեսնենք բազմաթիվ բողոքներ, մամուլի մեջ պահոտվածներ, որոնք ժողովրդի անունով կփողոքեն, որ իրեն շրջաններում մեջ դագավին դպրոց կրթություն գոյություն չունի, մանավանդ կփողոքեն հայրենի ուսուցիչներու բակասեն, դասակիրքերու բացակայութենեն, եւ շատ տարօրինակ չթվի, որ 1915-ին միջև 20 դեպող մեծ եղերն են իդ, երբ մերձավոր արևելքի եւ երկիրներու մեջ մենք տեսանք ամբողջ արևմտյան Հայաստանի վերապրողներու զանգվածները, զարմացանք, որ մարդիկ քաղաքական արևմտահայերեն գաղափար չունեին, որովհետև անոնց գյուղերու մեջ, հերավոր շրջաններու մեջ դագավին հայկական դպրոց չէր գործում։ Եվ ամեն տեղ քրդախոսություն, թրքախոսություն կար, իսկ քարավային շրջաններու մեջ արաբախոսություն։ Հիմա իշկապես չոր մտածողությամբ մենք կգրնանք պատկերացնել, որ մեջ եղերնին պետք է առաջին նահատակներեն մեկը լար արևմտահայրեն։ Գիշեք Վահան Թեքեյանի նշանավոր խոսքը. Լեզուն որով գրեցի, երկրի երեսը քիչեր գկարտային, զայնարտեն ու խամրեցան անոնք։ Նման պանունի նաև արևելահայ մեր նշանավոր պանաստեց Վահան Դերյան։ Միթե վերջին պոետն եմ ես, վերջին երգիչն եմ երգի եւ այդ։ Բայց բարեկամներ, ինչ որ բադահեցավ վերաբրողներուն հետ մեր ցավոր արևելքի երկիրներուն մեջ, միան կարելի է մեկ պարող բացահայտ, հրաշք։ Ամեն տեղ 1919 թվականին սկսյալ մանավանդ Կիրիկյան երկրորդ բարբումենի հետ արաբական բոլոր մերձավոր արևելքի երկիրներու մեջ իրարու եդև ամեն տեղ բացվեցան հարյուրավոր դպրոց Իրաքի մեջ, Սուրիոյի մեջ, Լիբանանի մեջ, Հորդանանի մեջ, Պաղեստինի մեջ, Եգիպտոսի մեջ, հերավոր Սուդանի մեջ,
Addis Ababa'yı meç. Եվ այդ դպրոցները պատվեցան մեկ գլխավոր նպատակով. Հայրենի ուսուցումը ապահովել եկող սերունդներում. Հայրեն ճամփել այդ փոքրիկներուն, որոնք անապատներեն եկ. Այսինքն այդ համատարած թրքախոսությունը, քրդախոսությունը եւ պարպարախոսությունը պետք է վերացնել վայրկյան առաջ, որպեսզի հայ քաղաքականությունը մերձավոր արևելքի մեջ լեզվի իմաստով ունենա միակույն մեկ դիմակից։ Ահա Վասի Գսպուրկյան այդ դպրոցը պաստորեն եղավ շարունակությունը արևմտահայ դպրոցին և լեզվուն արևմտահայրենը գործածեց ինչպես որ գործածվեր արվեստագետ սերունդի ժամանակ։ Սպյուրկյան այդ արևելյան քաղաքներում մեջ առաջին 30 ամյակի սպյուրկահայ դպրոցը շատ բաներով չի տարբերին նախորդ հայկական դպրոցը։ Ընդհանրում պետք է հիշել, որ այդ երկիրներեն ոմանք դեռ մեծ եղերնեն առաջ ունեին հայկական վարժարաններ, որովհետև այդ երկիրներու մեջ կային նաև հին քաղաքներ, օրինակի համար միան Սյուրիո մեջ 1915-ին առաջ կային 54 հայկական վարժարաններ։ Եվ այդ վարժարանները վերապացվեցան, եւ ավանդությունը շարունակվեցավ։ Եվ անշուշտ թե այդ 30 ամյակին մեջ մենք բազմաթիվ դժվարություններ անցանք, բայց հաղթահարեցինք անմեծագույն դժվարությունը, որ գար մեր աչքին առջև, որ գնեղեր մեզ, ադի համադարած թրքախոսություններ, ինչու, որովհետև բոլորը մեկ, որ հավաքվեր են Բուրչամուտի մեջ կամ Հալեբի մեջ, մեկը Սասուն չի, մեկը Անտեփ չի, մուսը քրդական շրջանները եկացայ, իրարու հետ հաղորդակցվելու միջոց չունեին, բացի թրքերենը, որովհետև թրքերենը ընդհանուր լեզվի։ Մարդիկ նույնիսկ մորցան իրենց պարպարները և սկսան թրքախոսության պարապեր իր դուրս դրածի է։ Եվ փաստ է, որ այդ թվականներում մեր դպրոցներում մեջ աշակերտական թատրոն կազմակերպեին և ամենը կարևորը թրքերեն ներկայացումներ գտնային, որպեսի ծնողները կան դոմս կնեն դպրոցին նպաստելու համար, որովհետև թրքերեն շատ ուրիշ միջոց չկար ծնողները դպրոց բերելու համար։ Բարեկամներ, իսկապես հայ դպրոցը այս շրջանակին մեջ շատ այդ 30 տարիներու ընթացքին գադարեց հրաշալի կոչ, այո դժվար պայմաններու մեջ, այո շատ անգամ դպրոցները կնմանային հյուղատներու, դախտակաշեն քեմփերու մեջ ամենահետին պայմաններու տակ ստեղծված դպրոցներին, և մեր այդ դպրոցները մեր ժողովրդի քսագով ոտքի կմնային, անշուշ գային արդակին ուշեր, որ գոգնեին, գային պարերարներ, ամերիկահայեր գոգնեին, բայց պիտի հիշենք, որ առաջին այդ շրջանին մեջ մեծ դեր ունեցան մեր հայրենակցական միությունները, բարեգործական միությունը, հոգենդ միությունը, որ բոլոր դպրոցներ ունան խդիր նպաստ կհասկացներ, հոմը և ուրիշներ։ Այդ 30 ամյակին շատ կարևոր երևույթ մնալ կար, Սպյուրքի մեջ ստեղծվեցան արևելյան քաղաքներուն մեջ քիշերոթիկ վարժարաններ։ Այդ քիշերոթիկ վարժարանները իրենց մեջ համախմբեցին հերավոր անգյունները եկած աշակերտներ, որոնք կամ հայկական կրթությունը ստանալու միջոց չունեին, կամ
Նախագահարան մավարտները 70 նագարտ երկրորդական ուսմանամար գաճախային այդ դպրոցները, քիշերուտիկ վարժարանները, այստեղ մի շենք նշան Փալանջյան ջեմարանի քիշերուտիկը, որ շրջանը գործեց, Մերկոնյան վարժարանի քիշերուտիկը, Մուրադ Ռաֆայելյան վարժարանի քիշերուտիկը, Անջարի հայավետարանական վարժարանի քիշերուտիկը, որ մինչև այսօր գործ է։ Եվ իսկապես այդ քիշերուտիկները մանավանդ արդակնա մեկնած մեր ծնողներուն համար, արդակնա աշխատանքի մեկնած մեր ծնողներուն համար, որովհետև դեր 40-ական թվականներեն Սուրիա հայ, Լիբանանա հայ, Իրաքա հայ ընտանիքներ գերտային ջոցի երկիրներ աշխատած ճարելու, իրենց ծավակներուն հայեցի գրթությունը ապահովելու համար գանցնեին այս դպրոցներում։ Այդ դպրոցները մինչև այսօր այլ շատ կարևոր են, և ես հոսկցավիմ, որ դեսեք, որ Մերկոնյանը փակվեցավ, որովհետև փակվեցավ այնպիսի շրջանիմը, և տեղ ունեցավ Իրաքյան պատերազմը, Իրաքյան քաղաքը ցակ ու ցրիվ եղավ, Լիբանանյան գրիվները, վերջը Սուրյան, դա Մերկոնյան լրտական հաստատությունը, ինչպես ժամանակին, ինչպես իր նման մյուս քիշերուտիկները, դագավին գրնար մեջ թվով հայ ուսանողություն ունենալ և իր ավանդական այդ միջոցներով հրաշալի սերունդ պատրաստել։ Ինչ եղավ 30 տարիներ ետ։ Ես ասեմ, որ այս առաջին 30-ամյակին մեջ դասավանդման մեթոդներում մեծ նորություններ չեն գտնել, ամեն ինչ բոլիս են գուկա, նույնիսկ դասակիրքերը, մինչև 40-ական թվականները, հետո կամաց-կամաց գուկան դասակիրքեր Եգիպտոսեն, հետո Հալեբեն, հետո Բեյրութ։ 1950-ական թվականներուն հիմնովին կփոխվի վիճակը հայրենի ուսուցման։ Ինչու՞, երկու գլխավոր պատճառներ կա։ Հայ դպրոցը այդ երկիրներում մեջ բարդավոր էր ըլլալու մրցունակ, այսինքն բարդավոր էր մրցելու արաբական, պետական կամ ոչ պետական վարժարաններու մակարդակներուն հետ, բարդավոր էր մասնակցել պետական քննություններու, որպեսի շրջանավարտները ուղարկի համասարանական գրթություն։ Երկրորդ, անկախացած կարգմի երկիրներ իրենք որ դեկրեցին գրթության ազգային ծրագիր, հետևաբար բարդացրեցին հայկական դպրոցներուն, որ իրենք թոթափեն իրենց վրա են հայրենով ուսուցվող շատ մնյութերը և գիտության լեզուն դառնա պետական լեզու։ Եվ այստեղ հայրենը գործընծուց գիտություններու ուսուցման լեզվի իր հանգամանք։ Այսինքն մեր դպրոցներում մեջ հայրենը կամաց-կամաց, գամ պետական արանքով, գամ մեր իսկ կամքով դարձավ միայն լեզվական տասմը, որովհետև բոլոր գիտությունները կամաց-կամաց դուրս տրվեցան հայրենի ծրագրեր։ Այսինքն պատկերացուցեք, մեր դպրոցներում մեջ կտասավանդվեր թվաբանություն, իրագիտություն, աշխարհագրություն, մինչև հանրահաշիվ, երկրաչափություն, բոլոր գիտությունները, և հիմա մնաց միան հայրեն, անար շատ սահմանափակ բահերով, շաբաթական 4-ը։ Գարգմի երկիրներում մեջ նույնիսկ չարդոնվեցավ գրոնագիտությունը հայրենով անցնել։ Մենք վերջավոր արևելքի գրեթե բոլոր երկիրներում մեջ, Եգիպտոսը լա, թե Հորդանան, թե Իրաք, թե Սուրիա, ապրեցանք այդպիսի մեծ ցավեր։ Եվ ադոր հետևանքով ալ,
Այդ քաղուտներեն շատերը գամած գամած 40-ական թվականներեն յետ քաղտեցին դեպի Լիբանան, եւ Լիբանանը իր պետական գարույցով նպաստեց, որ այնտեղ հայերը ավելի գործունյալան իրենց կրթական համագարքերով եւ այլ։ Հիմա բարեկամներ, ահա մասիկ Աշորե դեվանկով Հայրենի եւ գտարնակի դության լեզու լալը Պաստորեն գործընցնե իր գենսունակություն։ Ամեն դեղ է սկսան բողոքներ պատշանալ, թե հայրենը վայրեջ կգատ։ Ադիկան մեկ երկու սերունդ ետք հստակ գերբով գորուստը ծույց պիտի տար։ Դշպախտապար, այդ երկիրներուն մեջ մեր գրթական աստատությունները չգրցան վարգյան առած ցևը գտնել, որպեսի նոր ստեղծված պայմաններուն համացան հայրենի ուսուցում տասալ գադար։ Այդ փոփոխություններու հետևանքով մեր դպրոցներու մեջ ավերջավ օդար ուսուցիչներու թիվը։ Լավ գիշեմ, բարոն Էդվարդ Էլոյանը 56 թվականին գպողոքի ասկային իշխանության, որ ինքը պետական բարտադրանքի հետևանքով չի գնա բոլոր նյութերու համար հայ ուսուցիչներ ճարել, հետևաբար նույնիսկ դասարանի դաստիարակի պաշտոնը հետ այսու ինքը գամա ագամա պիտի տա օդար ուսուցիչի, այսինքն դաստիարակը, որ ուսուցիչի տերեն շատ կարևոր հանգամանք մը կներկայացնի աշակերտին եւ ծնողքին հետ շփում ունեցող մարդ։ Եվ հավասիկ բարեկամներ, այս շրջանին թեպետև շատ տանտաղ, բայց երբ մը փնտրելու ճիկի մեջ շուրայ քաղուտը բերա մեթոդական նորություն։ Ես շուրայ քաղուտը գսեմ, որովհետև առաջին երթին այդ քաղուտն էր, որ իր մորթին վրա շատ ձանրը սկաց դեղի ունեցող փոփոխություններ։ Հետևյալներ Ադիկա, ամենե առաջ մեր մերձավոր արևելքի երկիրներում մեջ գրաճանաչությունը սկսավ ուսուցվել գլոբալ եղանակով, այսինքն վերլուծական համատրական եղանակը նախկին հեքել գաբելու փոխար է։ Թերևս ես մեր ոմանք գիշեն այն օրերը, երբ տագավին մեր տասակիրկերը Մանգաբարդեսի այպենարանները հեքել գաբերով էր, գհեքեին, գգաբեին, և այդպես ունեցանք մենք մեջ փոփոխությունը, անշուշտ գլոբալ եղանակի ինքնինքը բահեց դասնամյակներ, բայց ի վերջո տշկողությունները այնքան շատ չան, որ մարդիկ մերձավոր արևելքի մեր դպրոցներու շրջանակներ մտածեցին այսպես հինի և նորի համադրությամբ դասակիրկեր պատրաստել մեր դպրոցականներուն համար։ Այդ կետնի վրա օրինակ Սյուրյո Բարակային օգտակար եղավ տիկին Ջուլիետա Գյուլամիրյանը մեր Հալեպի ուսուցիչներուն այդ համար։ Երկրորդ, կարևորը ժուկատրական եղանակով պատրաստել նոր դասակիրք։ Ինչ ասել է այդ ժուկատրական եղանակ։ Փոքրիկը ամեն օր միայն ասենք արաբերենով դասեր գառնե, շաբաթը միայն 4 ժամ հայրենով։ Այդ 4 ժամվա մեջ ինքը պետք է յուրացնի հայրենը և որ անհնար։ Հետևաբար այդ նոր դասակիրքը պետք է հետևի, թե փոքրիկ այդ օր օդար լեզվով աշպարակային արաբերեն կամ թրքերեն, որ գիտություններում մեջ ինչ կանցնի։ Եվ նոր դասակիրքը պետք է այնպես մը պատրաստվի, ժամանակ գնալ հաշվի առնելով, որ փոքրիկին այսօրվա արաբերենով, թրքերենով անցած գիտելիքը նույն օրը գամույսօր ինքը հայրենով ստանա, գոնե պարամթերք։ Որովհետև եթե այդպիսի միջոց չօգտագործվի, փոքրիկը կամ հայ հայախոս մարդը
շուտով պիտի գործընթանե իր պարաբաշարի հիմնական մասը՝ թվապանական, երկրապանական, մարմնագազմական, բազմաթիվ տերմիններ կամ եզրեր կամ սովորական բառեր։ Եվ պիտի աղքատանան լեզուն, որում պատկերը շատերդ կրնակ դեսնեն, ասենք թե դվրոցի շրջապագին մեջ նույնիսկ դուք կլսեք, որ փոքրիկը արդեն իր պարամթերքին հիմնական մասը դարձուցել է արաբերենը կամ թրքերենը եւ այլ։ Մերձավոր արևելքի երկիներուն մեջ շատ կարևոր բան մնալ դեղի ունեցավ ասոր հետևանքով, որ հետևյալն էր։ Մենք նախապես չէինք մտածեր, թե հայրենի ուսուցիչեն զատնու ուսուցիչները հայրենի նպաստող ուսուցիչները։ Բայց նոր պայմաններում մեջ ահա Վասիկ անհրաժեշտություն գծակի, որ դպրոցի իր ամբողջությամբ, ամբողջ ուսուցչագազմով, ամբողջ պաշտոնայությամբ դառնա լծակիցը հայրենի ուսուցիչը։ Որովհետև դուք լավ պատկերացուցեք, որ շաբաթական 4 պահ, 6 պահ հայրենով հայրեն չի գնար սորվի փոքրիկը, եթե ամբողջ հաստատությունը հայաշուն չէ։ Այսինքն դպրոցի օթոքարի վարորդեն, դռնաբանեն, դպրոցի խոհանոցի մայրիկեն, դպրոցի քարտուղարութենեն, նկարչության ուսուցիչեն, մարզանքի ուսուցիչեն, մինչև վերջինը հնարավոր բարականելու, ըլլա հայախոս։ Դուք պատկերացուցեք, եթե քարտուղարության մեջ նստած է մեկը, որ հայրեն չի գիտե, եւ աշակերտին գտիմե օդար պարո բանչելով անոր ինքնության կիրկը, ընդանեկան դետրակը, անսնաթուղթը եւ այլն, այսինքն պետական այնպիսի անուններ, որոնց հայրենը դասակիրկերուն մեջ այդ փոքրիկը չէ դես, ուր պիտի սովոր։ Եթե մարզանքի ուսուցիչը արաբ է, կամ թուրք է, կամ անգլիացի է նոր օրերու պայմաններում, եթե օդար է, հայ փոքրիկը ուր պիտի սովորվի, մարտագասմության վերաբերյալ շատ կարևոր բան է։ Ուր պիտի սորվի թևը, բազուկը, գուրծքը, մգամները։ Պատկերացուցեք դպրոցին մեջ նկարչության ուսուցիչը օդարմը։ Եվ գուկա գտնե մզգիթի նկարը աշակերտներուն առջև և գսե նկարեցեք, կպացատրեմ մզգիթին հատկանիշները, սա մինարեն է, սա կմպետն է և այլն և այլ։ Փոքրիկը ուր պիտի սորվի հայ եկեղեցու բաժիններուն անունները։ Նույնիսկ ծաղիկը նկարելու ժամանակ ուր պիտի սորվի փերթը, բաժակը, նեկտարը, ցողունը։ Գնշանակե դպրոցը իր ամբողջ հաստատությամբ պետք է նվիրված լինի այս գործին։ Եվ արևելքի գարկմը դպրոցներ, գարկմը շրջանակներ աչալուրջ գտնվեցան եւ գրչան իրագործել բամը։ Բամը փոխել իրականութենեն եւ մանավանդ 90-ական թվականներեն երբ շատ ավելի շոշափելի դարձավ, իրական դարձավ դրական փոփոխություն։ Հագարական օր, որ ամեն դեղ մարդիկ կհասանեն, որ արևմտահայրենը գորուստի դատաբարտված լեզվի է, սայենայ է, ես այդպիսի բաներու շատական չեմ կարող։ Այսինքն հիմա սագանար շրջանին շատ կարևոր բան մնալ դեղի ունեցա։ Քաղաքյուղեն քաղաք էջկի հետևանքով, հայրենատարչության հետևանքով բազմվեցան մեր բազմաթիվ քաղաքներ։ Շուրյոն մեջ մենք ավելի քան 118 քաղաք ունեի, այսինքն միջավայր, ուր հայություն կապրեր, ուր դպրոց կար, եկեղեցի կար, գարտմը գյուղերում մեջ մինչև 3 դպրոց կար և ավելի,
Հիմա այդ դպրոցներու աշակերտությունը գամած գամած նվազեցա։ Եվ մեր դպրոցներու մեջ մտավ օտար աշակերտություն։ Ահա բասիկ այդ օտար աշակերտությունը ստեղծեց դժվարություններ, որուն համար պետք է մեր դպրոցական ուսումնական խորհուրդները, գրթական վարիչները մտածեին բամ։ Գիտեք ինչ, ավետարանական վարժարանները հետևյալ ձևը որդեգրեցին և շատ ճիշտ էր։ Դամասկոսի և Հալեբի Էմմանուել վարժարանները են քաշեցին բոլոր հայ աշակերտները և այդ դպրոցները դարձուցին հայկական զուտ արաբական վարժարաններ։ Հայկականը արդեն ավելորդ կթվի, հաստատությունը հայկական է, բայց այնտեղ ոչ մեկ հայ աշակերտ կա և աշակերտության թիվը շատ բարձր։ Հիմա այդ դպրոցներ ու շագասմի մեջ շատ կարևոր թիվ մը կներկայացնեն հայերը, իրենց համար աշխատանքի միջավայրը, բայց որովհետև անձնական մասնավոր դպրոցները վճարովի են, ավետարանական վարժարանները գրցան այդ դպրոցներ են եկած եկամուտով պահել մյուս դպրոցներ։ Հիմա բարեկամներ, բազմաթիվ ուրիշ դպրոցներ փակվեցան։ Փակվեցան ոչ թե որովհետև մենք փակել ուզեցինք, այլ դպրոցների ինքնաբերաբար արդեն դարձան անարդյունավետ, անանց աշակերտի մնացին և բնականաբար փակվեցին։ Հիմա շատ քիչ բարականեր կան, երբ գափսոսաս, որ վայ, այդ դպրոցը դեռ կարելի էր քանի մը տարի ևս պահել, ասեն։ Եղավ հիմա։ Բարեկամներ, այս շրջանին պետք է ասել, որ արևմտահայերենը ցուցաբերեց ջայրահեղորեն ավանդաբար լեզվի մահանգամանք։ Շատ կարևոր է։ Այսինքն երբեք արևելահայերենի պես մշտապես զարգացող կանոնագրման ենթարկվող լեզումը չեղա, մնաց ջայրահեղորեն ավանդաբաշտ, ուր երև ցավատի, ամեն բանի առաջ ուղղակության մեջ, քերականության մեջ։ Մենք ոչ մեկ բան գրցանք փոխել իրականության մեջ, սփյուռքի պայմաններուն մեջ, դեր արևմտյան, արևմտահայ դպրոցի ժամանակ նույնիսկ, արևմտահայ քերականական միտքը չգործեց, գործելու հնարավորություն չունեցավ։ Հայր Արսեն Այդոնյանով սկսավ, հասավ մինչև Հրանտ Ասադուրս, Սիպիլ, Հովհաննես Կազանցյան, սփյուռքի պայմաններում մեջ մեր ունեցած դասակիրքերը հետս հետ են նոսրացող, պարակցող քերականության հետին դասակիրքեր են և մեր լեզվին գաղտնիքներ են, մեծամասնությունը չեն մատուցել մեր աշակերտություն։ Բայց ավանդաբաշտությունը երևցավ մամուլի մեջ, դպրոցի մեջ և մարդիկ առանց կետրոնական գերադեսչական մարմինիմը հետաբնդեցին արևմտահայերենի պահպանումը ինչպես որ է, այսինքն Հայր Արսեն Գազիկյան մգար, հետո եկավ Բենյամին Թաշյանը, հետո եկավ Արտաշես Ներխաչատուրյանը, որոնք մի կրեր այսպես, կրեցեք այսպես, գանվելություններով միայն բահբանեցին արևմտահայերենի ընդունված գարկ ու սարքը։ Դեսեք ինչ, շատ քիչեր միան համարձակեցան բարեփոխություններու մասին մտածել։ Ադի մենք միան վերջերս կնկատենք, այդ փաղանքին վերջիններեն մեկը, Արմենակ Եղիայան, դուք կտեսնեք, քիշեր ու ցերեկ, մարդը անդադար գդեղացն, այդ միան այն մեկն է, որ գրցավ համարձակություն ունենալ ասելու, որ
Մեր դպրոցներում մեջ գարդ մը քերականական երևույթներ, ուակրական երևույթներ շարունակել դալը աճբարարություն։ Պետք է փոխվի։ Այսինքն արևմտահայերենի կանոնագարտման հարցի մասին համարձակ սողը եղավ Արմենակ Եղեյան։ Օրինակ, հիմա մենք փոքրիկներուն գսենք, որ բարին վերջը պիտի կրենք օ գարո։ Հետո գսենք, եթե հոտարությունը լա, այսինքն արգայացման բարակային գարոն, գարոս, գարոտ, օնգը մնա, լավ, բայց երբ որ հոլովենք, օնգը դառնա ոհի։ Հիմա սա երկրորդ երրորդ դասարանին այս աճբարարությունը ինչու է, շատ իրավունք է, սա կրապար չէ։ Այսի կրապարեն եկած ավանդական ուղղության երևույթը չէ, մենք շիներ ենք, մեր օրերում շիներ ենք։ Բազմաթիվ ուրիշ բարականեր, օրինակի համար, նույնիսկ եթե կրապարեն եկած Զարդուղի բարակամն է, մենք ինչ պետք ունենք մեր դպրոցականը այդքան չարչարելու, ասելու, որ դես աշակերտ մտի գրեք, լեր, տուր, ամար, ծմեր, մադուր, բարերը ռայով կգրես, բայց ցերականը լալու պես ռեյի կվերածես, լերան, դրան, այսինքն բավական կդժվարանա հարցը և Արմենակ Եղեյանի պես համարձակ ասենք թե լեզվական հարցեր քննարկողը միայն գրցավ այսպիսի բաներ ասել, բայց հետևյալը կա, ես ալգնտունիմ, որ մեր իրականության մեջ լեզվական կանոնագարտման հարցեր դեղի չեն ունենա։ Չոլակյանը գրնա հետևիր, գրնա կրել նոր ձևով, բայց իր հոտվածի երբ գրկե ասեք ասիշ թերթին, գիտական կամ հանրային, խմպակիրը իր գիծած հին ձևով պիտի շարունակե։ Եվ ահա ասիք, մեր դպրոցի ամենամեծ դժվարություններ են մեկը հայրենի ուսուցման, արևմտահայրենի կանոնագարտման բացակայությունը։ Բարեկամներ, արևելահայրենը շատ ինքնիրեն սրբագրեց, ժողովուրդ են արավ, ժողովրդի կանոնագարկած բառերը մտցուց քրական լեզվին։ Հիմա մենք գսենք, որ սկսիլը բարս պայ է, սկսիլ, սոս կազանցավոր չէ, շատ լավ, խոսիլը բարս պայ է, խոսիլը խոնարվի, անցյալ, գադարյալ խոսեցա, հիմա փոքրիկները բնական էր, ով գսենը սկսեցա, այսպիսի դասնյակներով բարեր կան, լավ գիշեմ, դնորեմ ամեն անգամ եպ աշակերտներուն, դեմին վրա են հայտարարություններ կգարտար, կմոդենար ինձ գսեր Հակոբ, ճիշտ խոսեցա, գսեի բարոն, նորեն, սկսեցա, գլուխին կզառներ։ Գնշանակ է, մեր լեզին մեջ դեղ կտած, նստած բաները, ինչու կրական ու քերականության մեջ չմտնեն, ադի լեզվի կերեհ կացում չէ, ադի կանոնագարկում է, և ասկեգը դարապի արևմտահայերենը այսօր առասակ։ Բարեկամներ, այսօր չարի, շատ կարևոր է գիտնալ, որ 90-ական թվականներում մեր կյանքին մեջ մտավ համագարկիչը, հետո համացանցը։ Մտավ մեր կյանքի մեջ, բայց մինչև այսօր առ դպրոցը մնաց կրկային ուսուցման ավանդական հարթակին վրա։ Քրքային ուսուցման։ Իսկ կրաջանաչությունը մնաց թղթային։ Մեր դպրոցները ունեցան նույնիսկ համագարչային դասարան։ Չեմ գիտեր, թե ոն ինչ ուրի։ Բայց չեղավ դպրոցը, որ բզդիկները հավաքե, գաբե համացանցին և սորվեցնե հայրենը ստեղնաշարը օգտագործել, հայրենով գարչ հաղորդակություններ կրելու։ Եվ ահա ասիկ լադինադար գրելու այս հիվանդությունը, որ տարածված է համայն հայության մեջ, գուկա մեր դպրոցները, մենք միջոցներում ունեին չկործածեցին։
Աթամագարկիչները ամբետ դարձան, որովհետև անոնք միշտ փոփոխելի գործիքներ են, եւ մեր փոքրիկները չգրցան համագարկիչի վրա, համացանցի վրա մտնելով հայրեն գրել, թեգուս երկու տող շնորհավորական։ Ես միշտ գերացեի, որ մեր շարադրությունները տասարանային, ալլան համագարչային լսարանին մեջ, աշակերտները իրեն գրեին իրեն շարադրությունները, ասելով, որ աշխուսուցի չթելադրեր, ցավակցական երկտողը գրե, շնորհավորական գիրը գրե, դեղեցումը դուր կմասից 4-5 տողանի, եւ ուսուցիչը այդ բոլորը դեսնե համագարկիչի կետրոնացված բաստարի վրա, եւ սրպակրե, եւ իրարու հետ աշխատ, նման բան չեղա։ Գնշանագի այդ նորությունը, որ մենք տեսենք համագարկիչ, համացանց մեր դրոստերում մեջտեղ չու։ Հա, եղավ նորություն, բայց ադի եղավ միայն ինքն ուսուցման սպասողներուն համար։ Եղան, պատրաստվեցան սալիկներ քերականության, հայրենի, շատ գեղեցիկ երբեմն, շատ յուրահատուկ գենտանի պատկերներով շարժում, նույնիսկ եղան խաղեր արևմտյան հայրենի, օրինակ ես պատրաստել եմ արևիկի առաջինը, հետո հերա պճիճային հերացայներու մեջ արևմտյան հայրեն խաղերու ծրագիրը, որ մարդը հերախոսի վրա քերականության խաղեր կխաղա, քերականություն, հայոց լեզու եւ այլ, բայց ասոնք բոլորը օգտագործվեցան միան ինքնուսուցման սպասողներու գոմե, կամ եղան սալիկներ, ուրեմն PowerPoint-ով ծրագիրներ, լեզվական համագարչային խաղեր, բայց դպրոցի մեջ մենք այդ նորությունները չտեսանք։ 1960-ական թվականների հետ, բարեկամներ, մենք դեսանք, որ դպրոցական նոր ցամցեր ունենա արևմտահայություն, աշխարհահայություն։ Այդ նոր ցամցերը երևցան քաղաքներ Միացյալ Նահանգներում, Կանադայի մեջ, Ավստրալիա մեջ։ Բոլորը ողջունեցինք հայ դպրոցի ներկայությունը այդ ցամաքամասերուն, այդ երկիրներուն մեջ։ Բայց վիդեո սկիզբեն ասենք, որ այդ դպրոցները մերձավոր արևելքի մեր դպրոցներ են, չէին դարբերը։ Անոնց հայրենի ծրագիրները, դասակիրքերը նույնիսկ մեծ մասով եկան արևելք։ Ուսուցիչները դարձյալ մենք միշտ կպողոքենք, որ այդ քաղաքներում մեր աշակերտության մեծամասնությունը հայ դպրոցեն հերույ է։ Մենք բոլորս ալ գիտենք պատճառն է։ Եվ ադոր համար այլանդրանքալ փորձեցինք գտնել, օրինակի համար Միացյալ Նահանգներում է չարթր տեսակի վարժարաններ, որ ամերիկահայ առաջին վարժարանի հիմնադիր Գաբրիել Ինջեջիկյանն է, ինքն նաև ստեղծեց առաջին չարթր վարժարան։ Բայց չեմ գիտեր ինչու այդ երկրորդը, որ այլանդրանքման էր, չգրցանք սարկացնել, չգրցանք անորդեր ելնել, հավանաբար վախնալով, որ մենք մեր դպրոցներեն աշակերտություն կգործընցնենք։ Եվ այս դպրոցներու կողքին անշուշտ պիտի ասեմ, որ օդար հայ աշակերտության մեծամասնության հայ դպրոցի հերու մնալու պատճառներ են գլխավորը, նյութական, անշուշտ բոլորը դար գիտեք, ես 96-ին Ամերիկա էի, դասախոսության հետ մեկը մոտեցավ ինձ, $200 տվավ, ասավ հաճիս, ասի Հալեբի, ասի դպրոցին նվեր դա, իմ գոմես։ Ես ալ հուզվեցա, արի վերցուցի, անունը գրեցի, հետո բարեկամիս ասի, ով է այս հրաշալի մարդը, ասավ 5 զավակներու դեր է, բայց ոչ մեկը հայկական դպրոց կղրգի,
որով է դեպ 5 զավակի գրտոտաշագին չտիմա։ Հիմա այրած սրդի մխիթարանք, որպես $200 գուհարկե մեր ծավոր արևելքի մեր դպրոցին։ Հիմա, ես չեմ գիտեր, թե մեր քաղաքի կազմակերպիչները ինչպես կլուծեն այդ հարցերը, ինչպես կապահովեն հայ աշակերտության հոսքը դեպի հայ գական վարժարան, ադի իրենց հարցն է, բայց ես բամը կնկատեմ, որ Ամերիկայի մեջ դպրոցը առանցին հաստատություն մնա և մնացեր է մինա։ Եկեղեցին և ակումբը հեռու են դպրոցը։ Հիմա պիտի պարգանա, կսելով ինչ կսես։ Եղբայր, եթե մոդիկն լային, ես պիտի տեսնեի, որ Ամերիկա եկեղեցիներու սա գայքերը նախ հայրեն կկրվեն։ Գտեսնեի, որ այնտեղի հոգևոր գործիչները Facebook-յան էջերում վրա իրենց դպավորությունները, ըսկացումները, առօրյա խոսքերը, բարեկամներու հետ զրույցները հայրենով գնեին։ Գտեսնեի, որ մեր ակումբներու հայտարարությունները անգլերենի կողքին նաև հայրեն գնեին։ Բայց գրեթե չենք տեսներ մենք նման երևույթ։ Մերձավոր արևելքի մեջ եկեղեցին ակումբը միությունները համախումբ կերպով դունդուն կբդդեին աշակերտ չբաղցնելու համար։ Հիմա բարեկամներ, փրկության միջոցը նկատվել է գիրակնորյա վարժարաններ։ Վայ, Մենաս ջան, ես շատ երկար խոսեցա, դեր նորերում պիտի հասնեմ։ Լավ, կփորձեմ արագ անեմ։ Մենք մագնիզացած ենք, դոկտոր Ճելակյան, խնդիր չի գա։ Հիմա, բարեկամներ, ամեն տեղը սկսան այդ թվականներեն, երբ միօրյա դպրոցներ ստեղծվեցին։ Միօրյա դպրոցներ հյուսիսային Եվրոպայի մեջ, Եվրոպայի մեջ, Ֆրանսիայի մեջ, Իսպանիայի մեջ, ամեն տեղ միօրյա դպրոցներ, միօրյա դպրոցներ ծոցի երկիրներու մեջ, միօրյաներ Կանադայի մեջ, Ամերիկայի մեջ, միօրյաներ։ Ես այցելել եմ բազմաթիվ միօրյա դպրոցներ և ցավով հերացել եմ այդ ցավով, որովհետև ես դեղյակ եմ, որ շատ քաղաքներու մեջ այդ միօրյա դպրոցները մինչև 300 աշակերտ կգրնան ունենալ, բայց ամենօրյա դպրոցի վերածելու քաջությունը չունին։ Եվ այդ 300-ի փոխարեն միօրյա դպրոց կհաջախեն քանի մտաշնյակ հոգի կամ ոչ հատկան։ Եվ ավելի չավարին այն է, որ այդ միօրյա դպրոցներու ուսուցչագազմերը կամ ուսուցիչները, գիտեք, գներեք, մայրեր են, որոնք գիրակի օր սպաղելու համար գուկան այդ դպրոցը աշխատին, առանց հիմնական հայրեն գրթության։ Չեմ մտածված միօրյա դպրոցներու ծրագիրը ստեղծել։ Թե ինչպես կա, այո, եղան քանի մը գետրոններ, Ֆրանսայի մեջ օրինակի համար միօրյա այդպիսի դպրոցներ շատ փայլուն արդյունքներ արձանագրեցին։ Ես գճանշնամ այդ դպրոցներու աշակերտներեն ոմանք, որոնք զի սիացուցեր են։ Իրեն շատ գեղեցիկ հայրենախոսությամբ, հայ քրագանության իրեն ցանոթությամբ, բայց դպրոցներու մեծամասնությունը, օրինակ, ես եղել եմ Քեմբրիջ, գիտեմ, որ հայկական միօրյա դպրոցի կողքին նաև ունեին իշլամները դպրոց։ Իշլամներու դպրոցը դարձավ ամենօրյա, եթե ջակ կսխալի մագով տուն ուղե, դարձավ հսկա գրթական համալիր, մեր Քեմբրիջի քաղաքը զրկվեցավ ամենօրյա դպրոցը։ Դուբեի մեր քաղաքը, որ գհոգա ասպիրկյան շատ դպրոցներու գարիկները,
Գողոքը հայրենիքի պետքերը չգրչավ իր միօրյա դպրոցը, հագարակ որ շքեղակույն շենք ունի, ամենօրյա դպրոցի վերաձեն, չգրչավ անել այն, ինչ որ Քուվեթի հայերը արին 1960-ին, եւ մենք այսօր կհպարտանանք Քուվեթի ազգային վարժարան. Բարեկամներ, իսկապես մտահոգիչ բաներ կան, բայց ես կգարցեմ, որ մենք է որ կթերանանք, մենք հոգեբանական պարտություններ ունենք, գսենք, որ եղբայր, եթե մենք գիրակնորյա դպրոցը փակենք, ամենօրյա դպրոցը նենք ազմզդիկներեն ազգզարգվինք, ոչ մեկը դպրոց կղարկի, ես հայուրավոր օրինակներ կգրնամ դալ մեր դպրոցներին. Օրինակ Քարեն Եփեջեմարան ասին չի պատվիր, մեծ չի պատվիր, որովհետև Հալեբի մեջ կան հայկական երկրորդական դպրոցներ, կա Ալեպո քոլեջ, 23 հոգիով այդ դպրոցը պատվեցավ, եւ այդ դպրոցը ունեցավ Հալեբի ամենամեծ թվով աշակերտությունը, միան 7-րդ դասարանը 250 հոգի, 8-9 բաժան. Եվ դարձան մրցունակ, մենք գվախնանք, որ օդակ դպրոցներու հետ չեն դրնար մրցին, ինչի ցույց տվեք Մարակամը, որ մենք ետ ենք դիպանանի մեջ, թե շուգյո մեջ, կամ այլուր, ես գվախնամ Ամերիկային օրինակ տալ, որ մենք ավելի ետ ենք. Բարեկամներ, դեր ապացույցներ կան կյանքի մեջ, վերջերս Նոբելյան մրցանակը ստացած Պատապութիանը, ի վերջո հայկական դպրոցի շրջանակ, հայ դպրոց է ելած, այսինքն եւ այդ դպրոցները այդ միջավայրի մեջ ամենը մրցունակ դպրոցները եղած, մեր որ մեկ նշանավոր դպրոցը երկրորդական կհամարվի դիպանանի մեջ, Շիրիո մեջ, կամ Քուվեթի ազգային վարժարան. Հիմա բարեկամներ կնշանակեմ մեր փրկության ելքը հայ դպրոցն է, արևմտահայերենի գոյությունը շարունակելու համար պիտի մենք մեր դպրոցին, ամենօրյա դպրոցին շատ օգնանք. Իսկ հիմա մենք ավելի շատ ձենքեր ունենք արևմտահայերեն ուսուցանը, գիտեք, համագարկիչի տարե, համացանցի տարե, հաղորդակցության միջոցներ այնքան շատ են, բազմաթիվ ուսուցման հարթակներ կստեղծվին, այսօր կարծես կամաց-կամաց արգա ուսուցումը կդառնա հետին, կարծես թե կդառնա ավանդական մորցվելու դատապարտված է, կարծես եւ անոր դեղը սկսած է գոյություն ունենալ հեռավար ուսուցում. Մանավանդ համավարակի այս տարիներուն, երկու տարի եղավ գարցեն, հա, մենք հսկայական փորձառություն չեր ցկեցին այդ կետնի վրա, եւ հիմա կան համասարանի տասերը գլան արցած, դպրոցներու տասերը գլան արցած, կան խարան չվեր, ես չխոսիմ այդ բոլորի մասին, դուք ինձ լավ գիտեք, շատ ուրախանալի բան է, ես գիտեմ բազմաթիվ բարեկամներ ունիմ, որոնք բոլորը այսօր հայրենի ուսուցում կգադարեն, դրան կշահին զումով կամ այս նորակույն հարթակներով հայրեն ուսուցանելով, խոշ Երևանի մեջ, ես շատ ուրախանամ, իսկապես ուրախանամ, չսեմ մեկ երկու հոգի, դաշնյակներով հոգի հիմա այդ գործով կսպան, եւ ունին աշակերտներ, կնշանակի գարիկը գա, եւ շատ մեծ գարիկը գա, գարիկը գա այն իմաստով, որ աշխարի վրա ամեն տեղ հայ գա, եւ շատ հայեր իրենց շրջապատին մեջ դպրոց ամենօրյա չուն, հետեւաբար անոնք բնական էր, որ պիտի փնտրեն այս նորակույն գործիքներու միջոցով
հայրենին հասնելու, հայրենին դիրաբերելու համար։ Այս հերևանուսս ման գերբերը գրնան դարբերը լալ, Մինաս ջան, ես չխոսեմ այդ մասին, որովհետև ադիքու մասնակցությունը դե։ Բայց ես հետևյալը կսեմ։ Երբ որ այս երևույթը շատ տարածվի, ես կվախնամ, որ մեր ժողովրդին մեջ այսպիսի գարչիկ մը արմատավոր։ Ինչ կարիք կա աշակերտը դպրոց խրգելու, երբ որ հայրենը գարերի առցանց եղանակով սորի։ Ես կվախնամ ադկե։ Կվախնամ ադկե, որովհետև ադիկա շատ վարագիչ հիվանդությամբ մեզ կրնա տարածվի մեր մեջ, և մենք կրնանք կորսնցնել մեզ տվով աշակերտություն։ Որովհետև դպրոցը վերջին հաշվով կմնա անփոխարիների հաստատություն, ուր մեր ցակերը քովքովի գուկան։ Իրարու հետ կմեզ մա, իրարու հետ ամեն օրյա շփում ունենան, ի վերջո իրարու կսիրահարվին, ազխմ չգիտեմ բաստարով ինչպես իրարու սիրահարվին, գներեք արտահայտությանս։ Ես շատ ավանդաբաշտ մարդ չեմ, ասեմ, ես նորություններու հետ եմ, գծապահարեմ, բայց ես կվախնամ, որ ասիկան նաև մարդոց միտքը բղդոր է, և մենք արդեն մեր քիչ աշակերտներ են, շատերը գրնանք կորսնցնել այս պատճառաբանությամբ, որ առցանց ուսուցման բազմաթիվ գայքեր կան, գա նույնիսկ համալսարան, ես ինչ կարիք ունիմ բզդիկս հայկական դպրոց խոհարկելու և վճարելու սակամ ու սակամ։ Բարեկամներ, վերջացնելի առաջ այստեղ շատ կարևոր երևույթի մասին էլ խոսեմ։ Այսպիրկահայ դպրոցը իր աշխատակազմը լրացուց վերաբրողներ են, վերաբրող ուսուցիչներ կային։ Հետո Լիբանանի, Եգիպտոսի, Սիրիո, Գիբրոսի, երկրորդական վարժարաններու շրջանավարտներ են, Երուսաղեմի տպրևանք են, Անտիլյասի հայոց նորապաս տպրևանք են, Մխիթարյան վանքեր են ելացներով, բայց 1960-ական թվականներուն մենք ահավոր գարիքի մեջ ենք, հայրենի ուսուցի չգտնվեցավ, հին սերունդը գերթար, անոր փոխարեն, նորը պատրաստ չէր հայրեն դասավանդել։ Երկրորդական վարժարանը ավարտածը, երկրորդական վարժարանի ուսուցիչ կտար։ Ես լավ գիշեմ նույնիսկ, որ գատմը դպրոցներու դնորենները այդպիսի ուսուցիչներ ունեն, ասին ավելորդ է քերականության տասն։ Ասին մենք հայրենը սորվեր ենք առանց քերականություն սորվել։ Կամ ես ինչ գիշեմ քերականության է, տեսեք, եւ ահավասի այդ ալբաճար դարձավ, որ շրջանը մենք իսկապես անորակ ուսուցիչներու հսկա փաղանքի մը ժոհերը դարձավ։ 1960-ական թվականներու վերջավորության հայրենիքը ուսանողներ ընդունեց, և հայրենիքեն շրջանավարտ քանի մը հոգի, եթե տասնյակ մը շրջանավարտներ ունեցանք, հազիվ մի քանի հոգի գրթական գործի նվիրվեցան։ Բայց այդ մեջ բացը պետք է ձևով մը լրացվեր, և այդ մեջ բացը սկսան մերձավոր արևելքի գարտնի երկիրներ անել։ Բեյրութի մեջ հիմնվեցավ Հոպենոտ միության հյուսիսյան հայագիտական կենտրոն, հիշեք բոլորը։ Այնուհետև ստեղծվեցավ համասկայինի հայագիտական կենտրոն։ Հայկազյան համալսարանի սկսպանե գար հայագիտական իր կարգնը տասերով, որ ես միշտ իմ տշկողությունը սայտներ եմ խորելով, որ
Իշկապես Հայկասյան համասարանը գրնա հայագիտական գրնար, հայագիտական մեծ հաստատությանը վերածվիլ, անգախ իր կրատարանեն, անգախ իր հանտեսեն, Հալեբի մեջ Մխիթարյանները բացին հայագիտական երկամյա տասընթաց, կարծեմ մաթիկ տուն այնտեղ եկել ես, հետո համասկայինը բացավ և դեռ մինչև այսօր կգործե Հալեբի հայագիտականը, որ մեր շրջանավարտները այսօր սպյուրքի տարբեր քաղաքներու մեջ կրթական շատ կարևոր գործ կկատարեն. Միացյալ Նահանգներ, Կանադա, Ավստրալիա, այսինքն այս վերջին 15 տարվա շրջանավարտները այդ կողմերն են հիմա գամ մերձավոր արևելքի երկիրներում մեջ տակավին կկատարեն այս սրբազան գործը, նաև մեր մամուլի, մեր քրականության նվիրյալներն են։ Բարեկամներ, ես գարկմը երևույթները գսեղ չեմ, որովհետև շատ երկար եղավ, եթե հարցում ունիք, զիս գրնակ առանց նեղելու զիս, հաշի վերեք, որ շատ լավ, մեծ ուրախությամբ կլսեմ ձեր հարցումները և հնարավորության պայմաններում։ Արդեն մեր սիրելի բարեկամները հիպնոսացած էին, մագնիզացած, ասպես ձեզի ունգընթրելով դոկտոր Չորակյան։ Մինչ մեր ներկաները, բարեկամները իրենց հարցումները կպատրաստեն, խնդրեմ, եթե պիտի հերթագրվինք այդ բանը օգտագործենք, էլեկտրոնիկային տարբերակը, որպեսզի ձեզ դեսեմ, դիգինսոսի դեսա այս, բայց բադահմամբ տեսա, այսինքն լավ, մի հատ քրարում ունենք այստեղը, եթե կարդում եք կարդամ քրարումը, բարոն Չեգիջյանի, համագարկչի բարակային նախև առաջ պետք է ունենանք հայերեն դարերով ստեղնաշար, բարոն Չեգիջյան, հայերեն դարով ստեղնաշար ունենք երևի 17 տարի առաջ, այսինքն դոկտոր Չոլակյանը գիշեր Գիրիգո Գաթողոսյան գազմագերբաց խորհրդաժողովները մեկուն, ես ասի իմաստով ներկայացած եմ և գիշեմ դոկտոր Չորակյան այն ատեն 17 տարի առաջ ներկաներուն ուղելով խոսքը և վեապար հոր ուղելով խոսքը ասավ վեապար այր, մենք շատ պան ունինք ներիկ ասի իմաստով, եթե այն ատեն ես ահազան կնչեցած էի 17 տարի առաջ, սի պարացի օրեն կգրտեմ, եթե մեր ներկայացյունը չպաստենք թվային աշխարի մեջ, մենք պիտի բացակայենք և շատ պիտի ուժենք։ Ամենանդեպս, գանցնինք հարցումներուն, դիգին Սոսի Սուսանյան խոսքը ձերն է, դոկտոր Ջեբեջյան, աբա դոկտոր Ջեբեջյան, ladies first դոկտոր Ջեբեջյան, հրամեցեք դիգին Սոսի։ Շատ շնորհակալ եմ, իսկապես իմ սիրելի ուսուցիչիս դարձյալ խոսքերը լսեցի, հիասքանչ իր ներկայացած ոճը, ձևը, ամբողջությամբ, բարոն Չոլակյան, ես մեկ բանի վրա գուզեմ գետրոնանալ, ավելի չի լայնացնել իմ հարցումս կամ մանրամասնություններում հետ չի մտնեմ, ես առ ուսուցչու եմ, արդեն 1994 թվականի մինչև այսօրս ուսուցչությամբ կսպահվեմ, ունեմ բազմաթիվ աշակերտներ և այսօր ոչ թե աշակերտներ, այլ ուսանողներ ունեմ, որովհետև համալսարանի մեջ կտերում, այլ ուտարներում։ Ես այստեղը մեկ բան գուզեմ շեշտել, բարոն Չոլակյան, մենք ճիշտ է, որ ուսուցիչներ ունեցանք, դասակիրքեր ունեցանք, բայց արդյոք լեզվի ուսուցման մեթոդիկա ունեցանք երբեք։ Օրինակի համար շատ վերջերս պատերազմեն առաջ, օրինակի համար 2008-2009 թվականին ողորմած Գրիգոր Շահինյանը գուկար, դպրոցները ներս մանկավարժական կամ լեզվի այսպես մանկավարժական ցևերգը բացատրեր, թե ուսուցչուհին ինչպես պետք է ներկայացնել դասը, ինչպես պետք է բացատրել աշակերտներուն։ Այս գետնա շատ կարևոր էր, որ ուսուցչուհին ունենար այդ մեթոդը, որպես ավելի կատարյալ գործվեր
ճիշտ է որ մենք չենք ունեցած լուրջ մասնակետ ուսուցիչներ բայց ամեն ինչ ըրեր են այդ ուսուցիչները որ իրենց լավագույնը տալ բայց մեթոդ չի գար դասարանը մտներ ուսուցիչը ինքը իր կարողությամբ իր դաղանթով պիտի ղեկավարեր այդ դասարանը կպատկերացնեք որքան դժվար է այո եթե այդ ուսուցչական այդ կարողությունը չունի այդ անձը Եթե այսինքն մատուցելու այդ ճգնությունը չունի, դասարանը գարաբարելու հնարավորությունը չունի, ինչպես կուզեք, որ լեզու դասավանդի։ Եվ լեզուն այս մակարդակին չի հասնի օրնակի համար։ Շնորհակալություն։ Այսինքն մենք ուսուցիչներ չպատրաստեցինք։ Եղավ։ Շնորհակալություն Դիգիսոսի, դոկտոր Չորակյան գրեցենք ձեզ։ Այո, սիրելի Սուսանի, գիշեմ քեզ, հրաշալի աշակերտուհի էիր, ես բուսվայմ հրաշալի ուսուցչուհի և դասախոս. Սիրելի Սոսի, գիտեմ քո նախագահտարանի օրերուդ ձեր գործածած դասակիրքերը. Այո, մեթոդաբանություն է զուտ դասակիրքերեն, ես նկատի ունիմ լեզվի մեթոդաբանություն. Բայց հետագային մենք ունեցանք իրքեր, Ուր դասակիրքը ինքը գմադուցեր մեթոդը եւ ուսուցիչը գիրարկեր։ Իրականության մեջ մեր բոլոր դպրոցներում մեջ այդպես է, ուսուցիչը այդ դասակիրքին գենտանի շուրջ չունե միայն։ Որովհետեւ մեթոդը 10-ը, 10-ին գարույցը, լեզվական երեսը, գեղարվեստական կողմը, ճանաչողական ու դաստիարակչական երեսները դասակիրքը ինքը հղացած։ Եթե եւ գրնամ շատ օրինակներ դա, բայց հիշե, եթե դու նկատեր ես իմ նախագահտարանի դասակիրքերս, որը հա, բայց այդտեղ շատ կարևոր բան կա, ուղեցույցին մեջ այնտեղ ուսուցիչին միշտ ասված է, որ նկատի առ, թե գողքը նույն դասարանի մեջ գիտությունը, աշխարհակրությունը, թվապանությունը ինչ որագով եւ խորությամբ կուսուցանվի, որպեսզի տուն այդ մեթոդով, զուգատրական մեթոդն ալ կործացելով աշակերտին հայերեն սորվեցնես եւ անոր պարամթերքը զորացնես։ Հիմա ադիկա հարց, այդ հարցը ինչ որ չափով Մերս գրկայդ դասակիրքերը գրծած են լուծ է։ Չեմ գիտեր Ամերիկայի մեջ բոլոր դասակիրքերը դեսած լալուս չեմ հավակնիր, որ դեսած են բոլորը, բայց ինչ որ դեսած են, լուծած են այդ խնդիրները։ Մանգաբարդեցի դասակիրքերեն սկսյա։ Քիչ առաջ խոսեցա մեթոդներու մասին, հեկելը մորցանք, եկավ գլոբալ եղանակը, եւ այդ բոլորը ունեցան ուղեցուցիչներ եւ ուսուցիչներու հետ առանցին հանդիպումներ, դիբարտասի դրճություն կգադարվեր բոլոր դպրոցներում մեջ։ Հիմա ուրիշ հարց է մանկավարժական գրթությունը, այսինքն թե ուսուցիչը ինչպես պետք է վարվի դասարանի մեջ։ Հիմա մեր հայագիտական կենտրոնները, որոնց մասին խոսեցանք, ունին հատուկ նյութ և կհրավիրեն ամեն տարի մանկավարժ դասախոսներ, որ մեզ այդ բացը լրացնեն։ Բացը ադկե, մեր ցանցային վարժարանները, հայ ավետարանական, հայ կաթողիկ, հայ ասկային վարժարաններ, Բոլորն ալդարին 1-2 անգամ հատուկ դասընթացներ կստեղծեն ուսուցիչներու վերապատրաստման, մանավանդ հոգեբանական եւ մանկավարժական կետնի վրա։ Այո, մեր ուսուցիչները շատերը մինչեւ 90-ական թվը միայն երկրորդական վարժարանի շրջանավարտներ էին։ Հետևաբար համալսարանական գրթությունն ալ քիչ էր այդ դպրոցներում մեջ։ Եվ իրենց մեջ չէր գրնարը սպասել, բայց պետք է ասել, որ այդ բացը արևելքի մեր դպրոցները փորձեցին կոչել մինչ 20-ական թվականներեն, այսինքն այդ 20-ական թվականներում Սապրիչ մնե, Կամիշնիի մեջ դպրոց ուսուցիչ կուսե,
Մարդուն գսեն արը սապրիչի մեքենատ կնա աշիշ գյուղին մեջ ուսուցիչ էր։ Հասկնակ պատկերացու։ Մարդը այնտեղ գերտա որպես ծնողներն ալ բարդավոր են իրքով գալ, որ իրենց գլուխները սապրե, եւ ադի գլա իր ամբողջ աշխատավարձ։ Հիմա այս մարդեն մանկավարժական ինչ հմտություն կսպաս։ Բայց բարեկամներ, շատ անգամ կպատահի, որ նույնիսկ մանկավարժական պատրաստություն ունեցող ուսուցիչը չէ հաջողած, չի հաջողվում։ Ես ալ նկատել եմ, որ ուսուցչությունը ինքնին շնորհք մնե։ Ամեն մարդուն չէ դրված ուսուցիչը դալու շնորհք։ Հե ադալ պիտի ընդունի։ Բայց կա բարեկամներ, նաև ուսուցչությունը վարժանքեմ ետ կկոկվի, կնկատվի։ Ես շատ կպարգանամ մեր դեսչական մարմիններ ունան խոսքեն, որ անպետքին մեկն է, կալդարի չեն ընդունի։ Սարսափելի խոսք է։ Ուսուցիչը տուն պիտի պատրաստես, պիտի հետևիս, պիտի օգնես, պիտի միտնոլորտը ստեղծես, պիտի նորոգումդ լաս իր առաջին սխալներում։ Ես առաջին տարին, սիրելի Հակոբ, անջար եկա 8-րդ դասարանի ուսուցիչ էի, համալսարանի ամբողջ գիտելիքներս ուզեցի, բոլորը մեկ 8-րդ դասարանին։ Հետո սկսա գլուխս ծեծել, ծո Հակոբ, ինչ ըրիրես։ Գիտեք, շատ լավ գիշեն։ Այդպես գիտեք, սարսափելի բան էր արածես։ Գկարծեի, որ ինչ որ գիտեմ, բոլորը անմնացով պետք է իմանան 8-րդ զիշ շատ կսիրեին, ես ալ սիրենք անչափ կսիրեի, բայց հետո սկսա գլուխ ծեծել, որ Հակոբ տուն ինչ կնես, այսինքն ուսուցիչը ինքսինքը գգրթե, ինքսինքը կմարսե, բամը որ համասարանը իրեն չի դար, գիտելիքը գամաց գամաց իրքով գցևավոր, դասակիրքերեն եկածը տեր գիտելիք չէ։ Լավ, շնորհակալ եմ։ Անոր համար հիմա Գարկ համալսարաններու մեջ teaching diploma-ն էլ կբարդացեն, ճիշտ այս հարցի համար։ Դոկտոր Ջեբեջյան, խոսքը ձերն է, հրամեցեք։ Դոկտոր Չոլակյան, շատ շնորհակալ ենք այս շատ շայգան ձեր դասախոսության համար եւ շատ ճերմ հաղորդականությամբ մեզի գաբեցիք։ Մեկ ժամ քառորդ դասախոսությունը դալ եւ հանդիսադիսը լսողը գաբելը թրին պամը չէ, բայց դուք հաջողեցաք ադիգա անել եւ առաջին հերթին գուզեմ քնահադեմ։ Շատ նյութեր ներգայացուցիք, որոնք իրարու հետ առնչված են, եւ փորձեցիք այդ մեծ բատկեր մարդահրավերը տնել, եւ մենք հիմա պետք է աս բոլորը կոկովիդ տնենք և դեսնենք, թե ինչպես պիտի գարենանք վերլուծել և վերառնել։ Այսինքն այնքան նյութեր տրիկ, որ անցյալենը սկսած մինչև այսօր, որ բավական պետք է մարսել։ Հիմա ես հայակետ չեմ, դոկտոր Չոլակյան, հայակետը դուք եք։ Ես գկրեմ, քիրկալարադարագած եմ, բայց երբեք չեմ անթերտիրեսելու, որ հայակետ եմ։ Հայակետը դուք եք և ձեր նման պատկարելի մտավորականներ, աստավորություններ, մասնակետներ։ Հիմա բայց ես կուզեմ երկու իրավիճակներ ներգայացնել և ձեր առջևը տնել, թե ադոր լուծումը ինչպես պետք է ընել։ Առաջին, դոկտոր Չոլակյան, մենք շատ հարուստ լեզում ունենք, արևմտահայերենը շատ հարուստ է, և ասեմ, թե ինչու ես համոզված եմ, որ հարուստ է, և ժամանակի ընթացքին առավելիով համոզվի որ։ Ինձի համար համոզմունքի կարևոր գրվանը Աստվածաշունչն է, հայերենի, արևմտահայերենի հարստության իմ համոզմունքս Աստվածաշունչն է, արևմտահայերենով։ Եվ երբ որ ես արևմտահայերենով գգարտամ և նույն համարը արաբերենով կամ անգլերենով գնայիմ, կտեսնեմ մեր արևմտահայերենի խորքային բարերուն, խորքային փաստադրությունը եւ այդ նշանակությունը, որ գուտա եւ ադոր հարստությունը, որ մյուս անգլերենի կամ արաբերենի մեջ ատքանա չեմ գտնել, դոկտոր Չոլակյան։ Եվ բայց այն իրականությամբ, որ
հայրենը միակ լեզուն է, որ ասվազաշունչ կսե, եւ ուրիշ լեզուներու մեջ կսե Bible gam Bible gam Kitab-ul Muqaddas, արդեն մեկ լավակույն քրավականն է, որ ինչքան հարուստ լեզուն ունի, որ գտնա որ ասվազաշունչի մեջ տեղանել, ուրիշ լեզուն չի գտնար որ հանել, եւ իսկապես գտնուտակրե։ Ձեր հարցումը դոկտոր Հեբեյան։ Մեկ վարգան, հաճի մինաս մի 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 չեր, մեկ ժամ կարող ես համբերությամբ մտի գրի, հինգ վարգան մտող մտի գնեի ինձ դոքտոր Չորակյանը, պա մի չլար։ Լավ եղ պերրամ։ Երկրորդը, որ պիտի ներկայացնեմ դոքտոր Չորակյան, դժվար լեզումն է, ընդունինք, դժվար է, մեր քերականությունը դժվար է, և մեր ուղակությունն էլ դժվար է, այսինքն, դուք մաստակետներու անուններ դվիք, որ գհանտկնին գոր ասիկ ասան գնենք կամանան գնենք։ Ես կհետևիմ գոր այդ մաստակետներուն, դված պասադություններուն, իրենց մամուլի մեջ են գհետևիմ գոր։ Այսօր ասիչ տերտը կպործեն գոր բերլուծել, չսելու համար կկնատադեն գոր։ Վաղը ուրիշ տերտիմը պովանտակությունը կպործեն գոր բերլուծել և կպործեն գոր կնատադել։ Լավ, ես իմ հարցումը սեզի հետևյալն է։ Մենք այսօր քաղուտներ ունենք, որ հայախոսությունը չի գա այլևս։ Եվ այդ քաղուտներու պատասխանատու, գրթական պատասխանատուները ինձի հետ կոնե, ասիմ, որ մենք այլևս հայրենը պիտի սովեսենք որպես երկրորդական լեզու։ Մենք հայրենը պիտի սովեսենք որպես երկրորդական լեզու։ Հիմա այս մեր հարուստ լեզուն և այս դժվար լեզուն, և մեր ներկա օրերու այս մարդահրավերները, որ ունիք, որ հայախոսությունը սկսած է երթալ, դակավին չեմ խոսի կարդալ և այլ, ասող ինչպես կոքովի պիտի բերենք։ Եվ հոս ձեր առջևը պիտի տնեմ դոկտոր Չոլակյան, մեկ բարդականություն չսեմ, այլ մարդահրավերը, ենթադրեմ, դուք որպես մաստակետներ, կոքովի պետք է քաք, և ձեր դեսագետները պետք է համատրեք։ Գներեք արդահայտությանս, ամեն մեկ գլուխեն ցայմ գելնե գոր, և մենք ավելի կշվարինք գոր, անոնք որոնք հայակետ չեն ինձի նման, ես ավելի կշվարինք գոր, թե որում մենք միտնենք և ինչ ճամփով պիտի երթանք, ենթադրեմ դամ բարդականությունը գալալիք մեր հայակետ մաստակետները, որ կոքովի կան, և մեր աս ձեր փնութակրած աս մեծ մարդահրավերները, որ դուք շատ քեղեցիկ եք, որ կոքովի դնեք, ասեմ, որ լավ, մենք ի՞նչ ռազմավարությունը պետք է մշակենք, որ մեր ներկա այս դժվարին վիճակներում մեջ են երբ մգտնենք։ Ենթադրեմ, որ բավական մեծ գործ ունի գնալիք, դոկտոր Չորակյան, և շատ շնորհակալություն դարձյալ, ու հուսամ, որ ասացածները սիրով գսեմ գոր, հա, ես կել եկոր և սիրով գսեմ գոր, այնպես, որ սիրով արգը պողացեմ և սիրով ատուգալ արե։ Շնորհակալ եմ դարձյալ ձեր ներկայացումին։ Ես կարծես 4 բանի պիտի պատասխանեմ շատ հագիրջ։ Գիտեք ինչ աստվածաշունչի մասին ինչ որ ասիք, ադի ձեր դաստիարակության հիշողությամբ է, որ այդպես։ Որքանալ 4 լեզվաբանի մեջ դու վերլուծես օդար աստվածաշունչները և հայրեն աստվածաշունչը, դարձյալ պիտի ինաս նույն ծուղակի մեջ։ Սկացական օրեն քու մանկությանը, քու դպրոցական դարիներու աստվածաշունչը պիտի նկատես ամենեն գադարիա։ Ինչու՞, օրինակ տա։ Խորհրդային Հայաստանի ժամանակ արևելահայերեն աստվածաշունչ չէր հայթայթվեր, մարդիկ դուրս են փախստական գտերեին, շատ դուներու մեջ արևմտահայերեն աստվածաշունչ կա։ Եվ այդ աստվածաշունչը ցերկեցեք, դունե դուն կբդդ։ Հիմա նորանգախ Հայաստանի ժամանակ արևելահայերեն թարգմանությունը եղավ, որ գադարյալ է ըստ ինչի, որպես լեզվաբան գսեմ, որպես լեզվաբան։ Եվ ես կրախանութ մնստած կզրուցեի կրավաճարին հետ, աշնութի մասին հանգած մեկը եկավ վերադարձնելու համար արևելահայերեն տարբերակը, որ կները, ինքը գուզի այդ մույսը, ի վերջո մտահայրեն այդ նախկին թարգմանություններեն մեկն է ուզածը, ինքը արևելահայ է, բայց իրականչը լեջվեր է այդ աստվածաշունչ, այդ սկացական է։
Այսինքն դուք պատկերացուցեք Իսլամի համար Կորանի մեկ ամեն մեկ այաթը ոսկի խոսք է։ Ձեզի համար չէր աստվածաշունչը ոսկի խոսք է։ Ես կգալցեմ, որ այդտեղ սկացական գողմը գա։ Այն շուրջ դեսպանները գրնան կնահատել մեր աշխարհապահ աստվածաշունչի թարգմանությունը ունի լայն թերություններ։ Անշուշ գրապարն արգրնար ունեցածը լալ, բայց այսու անտես կնգադվի թակույի թարգմանությանց։ Երկրորդ, գիտեք ինչ, լեզվական հարցերու քննարկումը շատ կարևոր երևույթ, շատ կարևոր։ Հետևաբար ոչ միան բարոն Արմենախ Գեղյայան, այլ դաշնյակ ուրիշներու, որոնք այսօր դիմադեդրի էջերուն վրա լեզվական հարցերու քննարկում դնեն, ծափահարելի է։ Եվ եթե ինչ որ մամուլի մեջ, ինչ որ թերթի մեջ, ինչ որ համտեսի հայտարարության մեջ, բադի թերթի վրա լեզվական սխալ մգա, ադի խոշորացույցով գտի դեն, շատ լավ գնեն։ Ես գիշեմ Հալևի մեջ որևէ մեկ գաղագում պենես, որ մտնեիր, բադի վրա հայտարարություններ գտնեին։ Այդ հայտարարություններում մեջ վայ որ մեկը դարասխալ ունենա։ Բոլոր ակնպականներու կողմէ բողոք կլսվեր։ Այսինքն մենք ենք մեր լեզվին դերը, իսկ մեր լեզուն սփյուռքի մեջ մեր հայրենիքն է, բարեկամներ։ Չգիտեք, որ այդ ոստիկանները Քրիստոսի մեջ ավել արած մաքրեն մեր դաջարները։ Թող չնեղվի ոչ Հակոբ Չոլակյանը, ոչ Շահան Կանդահարյանը, ոչ այլ ուրիշներ, եթե հանգած ինչ որ մեկը նույնիսկ աննշան լեզվական ուշտիտողություն մգնե գլխու վրա, որովհետև լեզուն անսպար ձով է, և դու չես կրնար լեզի բոլոր գաղտնիքներին դիրապետել, հանգած մեկը բան մը գիշեցնե, լեզվական երևույթը, վրիպակը, ինչ լավ բան է։ Այսինքն ես հետևալ կսեմ, ես շատ ուրախ եմ, որ մեր հրապարակի վրա, մեր թիմադեդրի էջերու վրա, մեր մամուլի մեջ, էլեկտրոնային կայքերու վրա գերևին լեզվական քննարկումներ Եվ ադարձույց կուտա, որ արեմ մտա հայրենը, գեն շունակ լեզու է, գեն շունակը լալու տատա բարդված է։ Սա հայրենախոսությունը մաքուր խոսիր գնշանակ, բետք է նշանակ։ Իսկ հաջորդը, ինչ է վերջինը, որսիկ երկրորդական էր, հա, ձեզի բզդիկ դրվակ մնալ մատմեմ, չի գա լեզու, որ գանունագարկվածը լա վերջնականապես։ Ամենեն գադարյալ լեզուները խնդիրներուն։ Դուք անգլերենը գսորվիք անգլերեն տասակիր կողմը և վերջ, ուրիշ տասակիր չեք տեսներ։ Բայց երբ որ դուք հայրենիքի մեջ եք և ձեր մայրենի լեզվի տասակիրքերը կտեսնեք, գամ քննարկումները կտեսնեք, որ լեզուն ունի բազմացևություն։ 70 թվին ես ուսանելու եկա Երևան և համասարանի մեջ տեսա գրիվ, իսկական գրիվ դասախոսներու միջև։ Ակադեմիկոս Աղայանը, դոկտոր Իշխանյանը, Մանուել Ասադուրյանը, Ալեքսանդր Մարկարյանը, սկսեր էին բայքարմը, որ ոչ սկիզբ ուներ, որ վեց, մեկը գսեր հայրենի 5 հոլով ունի, մյուսը գսեր 6 հոլով ունի, մյուսը գսեր 7 հոլով ունի, մյուսը գսեր 8 հոլով ունի։ Եվ մենք սփյուռքի աշակերտներս ելանք գաղտնի, թատրոն մշինեցինք, հոլովներու պատերազմը։ Եվ համալսարանի գետրոնական մեծ դահլիճի մեջ ներկայացում արինք հրավիրելով բոլոր դասախոսները։ Մարդիկ միամը դա պարեկան ինչ տեսնեն։ Մեր գիտնականներու բանավեճերու հայտարարությունը, հիմա բարեկամներ, բոլոր գիտություններու մեջ այդպես, միան լեզվի գիտության մեջ չէ, ամեն գիտություն ունի խնդիր, և այդ գիտությունը գենսունակ է, ապրող է, եթե այդ գիտության հետևորդները
իրարու հետ գինան բանավեճի, խնդիրներ լուծելու համար գխորանան։ Անշուշ լեզվի մեջ գան բարականեր, որոնք գորդյան հանկույց են, չի լուծվիր, որետև լեզուն զարկացող երևույթ մնե, չես գիտեր, թե վաղը այս ընթացքը ուր գտանի։ 50 տարի առաջվա հայրենը, այսօրվա հայրենը չէ մեր շրթունքի վրա։ Գնշանակե, որ մենք պիտի հանդուրժ ենք այդ երևույթներուն, և պիտի հասկանանք, և ամենաառաջադի պիտի հասկանան մեր ուսուցիչները, որովհետև գիտեք ինչ, որովհետև այդ ուսուցիչները շատ անգամ, որովհետև միան ինչ որ Բարոն Մկրտչյանի տասակիրկով քերականություն սորբեր են, հանգացկսե, որ ինչ կսեք, արև պարը արևու չլար, արևի գլար, սերական հոլ, սխալ է ադի, գտեսնեք, սխալ է ադիկա ասելը ճիշտ չէ, որովհետև լեզվի մեջ բազմացևություն կա, այսօր մենք կսենք, ձովուն մեջ, ձովին մեջ, կսենք, արևին, արևուն, այսիկը, նույն հեղինակը, երկու դողերուն մեջ, վերը կրերը, արևուն, վարը կրերը, արևին, առանց անդրադառնալ, բազմացևությունը գա լեզվին մեջ, բայց, բարեկամներ, լեզվի մշակողները, ուսուցիչները, տասախոսները, լեզվի մասնակիցները բարդավոր են ադի հանրության ներկայացնել, և ըստ էլ, որ նախընտրելի է գործածել այսինչ դեպք։ Հիմա ժպտալ թե ժպտիլ, որ մեկը, բարեկամներ, տպչիր թե տպնալ, որ մեկը, բարեկամներ, ասիկայի վերջում մասնակետը պիտի ասել, չէ, մեր լեզվի մեջ գա այդ երկչևությունը, գա բազմացևություն, հիմա դեսեք ցուցական տերանուններ ասված իմ, նայեցեք արևմտահայերենի ցուցական տերանունները, միան գոյականական նշանակությամբ, եւ արարգամը ցույց տա, ասի գա, գլխու վրա, ասի, գլխու վրա, այս, գլխու վրա, սա, աս, քանի հատ եղավ, ասի արտրեք վրան, 5-6 հատ ունի, մեկ քերականական նշանակություն ունեցող, այսինքն դե որպես տերանուն, անոր ուղական ճեվը միայն 5-6 տեսակ է, որ մեկ, այդ բազմացևությունը բոլոր լեզուներուն ալհատուկ է, չգարձեք միայն հայրենին ալհատուկ է, բայց որովհետև արևմտը հայրենը գերադեսչական մարմին մեջ ունի, որուն խոսքը ալավջրական, մեր բազմացևությունները կշարունակ։ Բարեկամներ, ես դարիներ առաջ Անդրիասի կաթողիկոսարանի գոմե գազբված արևմտահայերենի պաշտպան հաստախումբի անդամ էի, 30 հոգի էինք մենք, աշխարի բոլոր անկյուններեն լեզվապաններ, հին խմպակյուններ, վաստակավոր ուսուցիչներ, հաղորդակցությունները գլային էլեկտրոնային նամակներով, յուրաքանչյուր հարց կքննարկվեր։ Դուք պատկերացուցեք, աստակ թերթիկ, դարիներ առաջ խմպակիր եղած մեկը, որու մեջ քարացած է իր քերականական ընբռնումը, կարողանա համացայնել ուրիշ բանիմը։ Գամը շենքը այսինչ հայագիտական հանդեսի խմպակիրը, քնարգումները ցույց տան, որ եղբայր, թե բողկրիկներուն համար, թե դպրոցներուն համար, ամեն բանի համար, ավելի լավ է հրաժարիլ այս մեկեն, պահել այս մեկը, հնարավոր չէ, հնարավոր չեղավ, ինչու, որովհետև այդ հանդիպումները եղան խորհրդակցական մթնոլորտի մեջ և ադով ալվերջացան, իշխանության չվերածվեցավ, այսինքն գերադեսչությունը չգար, որ ընդունված ձևերը բարդացրեն։ Ինձ մեկ խնդրեցին, որ ես հրադարագության դամ իրենց անցնեմ, իմ կրածս, որում մեջ անշուշտ ես նկատի առած էի 30 այդ անդամներուն գարչիկներմա, որը Անդրիասի մեջ հրադարակվեցավ կարծեմ 2016-ին կորզնական արևմտահայերեն անունով, հավանաբար դեսած եք
Այո, բարեկամներ, այսքան գներես Պարոն Ջեբեջյան, այսինքն քննքիրը պետք է այսպես բազմագոմանի մոդելցումներով պետք է վերգուցեն։ Այո։ Դոկտոր Ապել Մանուկյան, հրամեցեք։ Այս շատ շահեգան եւ խաչ ուսանելի դասախոսութենեն յետ հարցումներու դարապ մգուխուժ է մեր միտքը։ Հիմա զորն ասեմ կամ զորուն խոստովանիմ։ Զի այնքան եմ ասկերի։ Այո, որ մեկ հարցումը պետք է հարցել, այնքան ահագին դեղեցություններ մեզի դոկտոր Հակոբ Չոլակյանը փոխանցեց։ Ուրեմն հետևյալը, ես պիտի ասեի, որ Մեսրոպ Մաշտոցի հրաշագործությունը ոչ միայն հայոց այբուբենը ստեղծելու իրականության մեջ կգայանար, այլ նաև դպրոցական համագարկ ստեղծելու, եւ այդ համագարկը որբեսի կորձե նաև ուսուցիչներ պատրաստելու իրողության մեջ։ Հիմա հարցը հետեւյալն է. Խոսքը արևմտահայերենին կվերապետի։ Դարիներ առաջ, այսինքն 80-ական թվականներուն Ժնևի մեջ միտի ստեղծվեր կենտրոնը եւ պարերարմը պատրաստ էր այդ մեծակումար հանցնարությունը ստանցնելու եւ ասիկա Բասկեն առաջին երջանկայիշատակ հայրապետենքի դեմ այս տեղեկությունը, որ միտի ծարայեր հիմնականի մեջ արևմտահայերենի ուսուցիչներ պատրաստելու նպատակին։ Եվ ստեղծվեցավ հայ կենտրոնը, ճշմարտաբար ինչ-ինչ հանգամանքներով կամ պայմաններով թերումով ադիգած իրականացավ, եւ այնտեղ ընդհակառակը եղավ ավելի միօրյա դպրոցը, որ ողջունելի է ավելի փոքրիկներու համար։ Հիմա, սիրելի դոկտոր Հակոբ Չոլակյան, երբ կխոսենք արևմտահայերենի մասին, նկատի ունենք անշուշտ արևմտահայությունը եւ մեր ուշադրությունը կկենտրոնանա Սպիրկին վրա։ Բայց իրականությունը այն է, որ այսօր նկատի չունիմ անպայման մերձավոր արևելքի տարածքը, այլ նկատի ունիմ Սպիրկի արևմտյան տարածքը, ուր թաշտը ամբողջապես փոխված է, որովհետեւ մեծականակ, այսինքն միլիոնով եւ ավելի արևելահայ, ասենք մեր հայրենագից քույրերը եւ եղբայրները ներկախտած են։ Եվ հիմա այնպես մի եղած է, որ արևմտահայ եւ արևելահայ մեր բնակչությունը, մեր սպիրկահայությունը այսպես իրարու հետ շաղախվելով այսպես նոր լեզումը կարծեք թե մեջտեղ եղած է։ Եվ հաճախ կնկատեմ, երբ արևմտահայեր կխոսին, շատ մը արևելահայեր, արևելահայ թարսվածապանություններ կգործած են, ինչ որ ողջունելի է, լավ է, բայց նաև արևմտահայերենի մեջ ներմուծված է արևելահայ լեզվամտածողությունը, որոնտեմ կտեսնեք, որ մեր շատ սիրելի բժիշկ Արմենակ Եղիանը կբայկարի։ Հիմա հարց հետևյալն է, նայեցեք, օրինակի համար բագասը ուղագի սկալի է արևմտահայ ուսուցիչներու ուսուցչուհիներու։ Հիմա Ցյուրիխի մեջ վերջերս այս տարվա ընթացքին հայկական միօրյա վարժարանը բացվեցավ, եւ ես ալ անշուշտ ողջունեցի գրեցյալ այդ հանձնարարությունը ստանցնողին, բայց հանկարծ նկատեցի, որ այդ դպրոցը արևելահայերեն է։ Հիմա հարց հետևյալն է, ինչու՞ չլա արևելահայերեն, թող լա ընդհանրապես չլալու փոխարեն, թող լա արևմտահայերեն չէ, բայց արևելահայերեն է։ Հիմա հարց հետևյալն է, ուրեմն կնշանակե, որ նաև ինչու՞ համար արևելահայերեն է, որովհետև արևմտահայ թասավանդող ուսուցիչ չի կա, բարձրապես չի կա, գոյություն չունի։ Հետևաբար ներքախտողներ կամ Հայաստանեն արդակախտողներ, որոնք իրենց լեզուն ավելի լավ գիտեն, կան արևմտահայը, դպրոցը ստեղծելու համար այս դպրոցը դարձուցին արևելահայ թասավանդող, արևելահայերեն թասավանդող դպրոց։ Հիմա հարց հետևյալն է, դոկտոր Խաչոլակյան, դուք տեսա, որ նորարարություններու կամ նորամուծություններու, քանի որ լեզվի մեջ արդեն գայքը ստացած են, դեղ կդած են լեզվի մեջ,
Կասագանության, ասենք, ավանդաբաշտության հանդեպ ավելի դուք փացեք այն իմաստով, որ գարիք ունի մեր լեզուն բարեկարգումներու եւ բարեփոխումներու քերականական իմաստով։ Հիմա նաեւ նկատի արեք, որ այսօր հիմա չեմ ասեր անցելյասական թեմի թեմերու մեջ մեր եկեղեցիները, այսօր նաեւ Էջմիածնական այս ամբողջ սպիրկի տարածքով թեմերուն մեջ հոգևորականներուն սպասարգող հոգևորականներուն ջնշող մեծամասնությունը արևելահայ վարդապետներ, արևելահայ քահանաներ են եւ խորանեն երբ կկարոզեն, երբ իրենց համայնքին հետ եւ աշխատին պատկամներ կփոխանցեն, ինչքան էլ փորձեն արևմտահայերենով ադիգա ներկայացնել, լեզվամտածողությունը ամբողջապես արևելահայերեն է եւ խառնածին լեզու մը կխոսին։ Ես ներկայգտնված եմ այդպիսի կարոզներով։ Դուք կտեսնեք ովևէ հաշտեցում, դուք կտեսնեք ովևէ բարեփոխում արևմտահայերենի մեջ, արևելահայերենի եւ արևմտահայերենի միջև ինչ լուծումներ կառաջարկեք, կամ ընդհանրապես նոր ուսուցչական համակարգը ստեղծելու տեսակետը ինչ տվյալներ կամ ինչ հնարավորություններ կտեսնեք։ Այո, շնորհակալ եմ դոկտոր Ապել։ Պարոն Ջորակյան, դոկտոր Ջորակյան, հրամեսեք։ Պարոն Մանուկյան, հետևյալը ասեմ, որ հատկապես մեր արևմտյան քաղաքները, ես նկատի ունիմ հատկապես Միացյալ Նահանգներ եւ Կանադա, իշխանապես ուշագան կադրերու մեջ գարիկ ունին։ Ես ուրեմն, հա, հիմա լսելի է սիգնալը։ Այո։ Ուրեմն ուրախությամբ ես կարտացի անցյալ տարի, որ Կանադայի մեջ, Մոնրեալի մեջ կստեղծվի հայագիտական դասընթացներու երկամյա ընթացք, որում գլխավոր նպատակն է աշխատագիտներ ապահովել հայ մամուլին եւ ուսուցիչներ դպրոցին։ Այսինքն ինչ որ մենք տեսանք Բեյրութի մեջ, Հուսիսյան, Համասկայինի հայագիտական, Հալեբի մեջ Մխիթարյան հայագիտական եւ Մանավանդ Համասկայինի Հալեբի հայագիտական, գամաց կամաց գարձեց թե հոնալ պիտի նման հաստատություններ հաստատվին եւ ադի շատ կարեւոր։ Այստեղ փակագիծի մեջ հետեւյալը ասեմ։ Փակ Աստուծո, որ աշխարի վրա կան բազմաթիվ համասարաններ, որոնք հայագիտական ամբիոններ ունեն, ողջունելի է, հայագիտությունը այսօր կարևոր գիտություն է։ Բայց այդ հայագիտական ամբիոններեն մենք ուսուցիչ եւ մամուլի թղթակիցներ չենք կրնար ունենալ, չենք ունեցած։ Որովհետեւ այդտեղի հայագիտական ուսումները սահմանափակումներ ունին եւ չունին մեր հայագիտական մտահոգությունները։ Ուսուցիչներ պատրաստելու, մեր մամուլի աշխատագիտներ պատրաստելու, մեր հանրային կյանքի մեջ աշխատանք տանող անհատներ նեշտեղ բերելու համար։ Հիմա, բարեկամներ, այդտեղ շատ կարևոր բան է, ուրեմն, ճերմացած պարոն Մանուկյան, որ իսկապես հայագիտական ամբիաններ պետք է հաստատվին Միացյալ Նահանգներու եւ Կանադայի մեջ։ Նույնիսկ քիշերոթիկ բաժիններով կամ հերավար ուսուցման եղանակով, որ այսօր հրաշալի միջոց է համաշարանական գրթություն ստանալու համար։ Թողնա ադի ոչ թե երկամյա, թողնա քարամյա, բայց մենք այդ դեղեն շրջանավարտ ուսուցիչներուն եւ ուսուցչուիներուն կորց դրամատրենք եւ վարչադրենք։ Շիրելի Մանուկյան, ես գիտեմ մի օրյա բազմաթիվ դպրոցներ, որոնց շրջանագին մեջ հայագիտական վկայական ունեցող մարդիկ կան, բայց չեն երթար աշխատելու, որովհետև դսվի որ ծրի պետք է կակ աշխատեն։ Ես չեմ ուզեր անուններ դալ այստեղ, բայց ես վկայություն կտամ, որ այդպիսի բարականեր կան։
Բարձր Հայաստանեն եկող ուսուցիչները ավելի դյուրին գտնվին, բայց լավ գլավ, որ իրենք այդ ուսուցիչները քննարկումի ենթարկեն, արևմտահայերեն 10-10-ներու հետևած են, ճանոթ են. Ես շրջանը Սյուրիայի դպրոցներու քննիչի հանգամանքով եղած եմ շատ դպրոցներ, դպրոցը մտա, ուսուցիչը սա որ թող ասին չգարտա, դեսա շատ համով դղամա, հրաշալի վելավոտքի, որ ինչի պատասխան է։ Ասի ինչ է տասը, սա բրոշ թագավորի սուրը, ասի պատմե, պատմեց, վայ, ինչ է խորշակում, լավ ասի գարտա։ Հիմա փոքրիկը բացավ գիրկը, բիդի գարտա, ուշադիր եղեք։ Շրտունքները սկսան տողալ, հնչյունը փնտրելու վախ մը գար, գարտաց, Փերոշ թագավոր դու կսկացիք ինչ եղա դարձա ուսուցչուին նայեցա ասի դիգին ինչու փոքրիկ այսպես դժվար գարտա որպեսի ճիշտ գարտա ասավ ասի այսինքն ասավ որովհետև արևմտահայերենի հնչյունական համակարգը սխալ է Վայ դիգին ասի, դուք համասարան են, մի ան այդքան բան սորվեցակ, դժվարից գնաց, ուրիշ բան չէի գրնարս։ Բայց բարե բախտապարտվակ, այսօր Հայաստանի համասարաններուն մեջ, ես գիտեմ գոնե բանասիրական ֆակուլտետ, արևմտահայերենի լրջակ դասեր կան, զուգատրական քերականություն։ Ուրաշագերտները խորությամբ կսորվին արևմտահայերենի երևույթները։ Մեր ժամանակ արևմտահայերեն բարը չկար։ Ես շատ լավ գիշեմ, երբ որ ավարտաճառս ելա գարտալու, իմ ղեկավարը Սագաթե Միգոս Աղայանն էր, իմ նյութս Քեսաբի պարպարի հնչյութաբանությունն էր։ Հանձնաժողովի նախագահ Ագաթե Միգոսը Ժպիտով զի սրավիրեց պեմ, ելա, ասկսա գարտալ, ասավ գպավ է, վարի չիր։ Ասին ինչու, ասավ պարպարով է գարտում, պարպար, արևմտահայերենը իրեն համար պարպար է։ Աղայանը քառորդ ժամ ելա բացատրեց, որ մեր սահմանադրության մեջ պետական լեզուն հայերեն է, Եվ աշ հայրենը, որ աշնղան գխոսի, որով գխոսի, սպիրկը հայ է մեր ժողովրդի կարևոր մեկ մասին գրական լեզուն։ Գտեսնեք, 73 թվականին մինչև այսօր Հայաստանի մեջ շատ բան փոխված է, նաև փոխված է վերաբերմունք արևմտահայերենի նկատմամբ, ես Ամեն շաբաթ 2-3 անգամ հանդիպում ունենամ, առցանց դասեր գնեմ, մագիստրոսական խումբիմ, արևմտահայերեն, բոլորը մագիստրոսական երկրորդ կուրսի ուսանողները, բոլորն անհին կարնեն արևմտահայերեն դասեր, նույնիսկ կացի վերջերս մեր բադաստանադուներեն մեկունսի եղբայր ինչ ունեմ, բոլորը հին կարնեն, Ասավ դուն մանգավարժ ես, կդիր դժվար արձումներ, որ մո մանք չստանան բարձակույն նիշ։ Ասի այդքանը գիտեմ, գհարցնեն մեմ այսին չեղինակ են, մեմ Այդնյան են, մեմը Կազանդյան են, մեմը ինձ մե, բոլորը նարգարտացած կուկան և լավ կպատրաստեն, հրաշալի ուսանողները։ Կնշանակեք գարերի է գտնել նաև արևելահայերեն, Արևմտահայերենի մոտիկ են ծանոթ ուսուցչուհիներ։ Եվ չվստահին որևէ մեկուն, որս է ես մանկավարժական կամ բանասիրական ավարտեր եմ և գրնամ հայերեն դասավանդ։ Այսինքն, այսօր գրնա արևմտահայը շատ լավ արևելահայերենի դասախոսը լա, կամ հագարակը, մեր Քարեն Եփեջեմարանի լավագույն հայերենի ուսուցչուհին, Հայաստանցի դիգին մն է, դիգին լալա գիտեք չես ուսանը։ Եվ ինչ ավոր արևմտահայերեն գտասավան, դեր ուսանողները միշտ լավ գիշեն։
Դերմինչև այսօր այսինքն մի դիկտնել մենք գտնելու հարց ունենք մենք փնդրելու դժվարություն ունենք այդքան ուժ եւ ամպերություն չունենք եգողին գրանցնենք մդե մանավանդ եթե անվճար է գամավոր է գամ չմասամբ նորի այսինքն մեկ երկրորդ գլխավոր մտահոգությունը Սիրելի Մանուկյան հետևյալն է Արևելահայ եւ արևմտահայ դեսեք ինչ ես 96-ին մտա դասարան Լոս Անջելոս կարծեմ մեր Շոբյան վարժարան ինձ ասին որ բարոն Ակոբ ես որ գմտնես ու շատիր եղես ի՞նչ բանի ասին այս կողմը արևմտահայ են այդ կողմը արևելահայ հապա մեջտեղին ասի անոն կանքիա խոսեց ասիկան ես դասարան մտա ուր բազմալեզու աշակերտություն ես խնդիր ունիմ գործ ունիմ հիմա մեր ամերիկայի մանկավարժները դրտական գործիչները երբեք մտածեցին այս հարցը լուծելու երկեր գտնել ինչերին անոր մրրգավ բաժնված էին իրենք կրկին բաժնեցին եւ ասի ոչիր են ձի համար Աշելո որ արևելը հայերը շատ դասարան տոյերտան արևմտահայերենը շատ Բարոն Մանուկյան ես հատի չեմ գրնալ դա Մենք բաժնված էինք մրիրգով բայց մենք մեզ պիտի չբաժնենք այդպես Մեր հավակները միասին պիտի սորվին հայերեն Ահա ասիկ երկլեզվյան դասավանդության մեթոդ Գետքեր ստեղծվի Ինչ կնեն մեր ամերիկայի մանկավարժները Հավասիկ ես աշտեղ շատ ժանր, ժանր, բարդավորության դակ կտնեմ մեր կաղոթի ղեկավարներ։ Ինչու մեր գրթական մշակներուն արի չեն դար աշտեղծելու, ստեղծակործելու, կնարգելու, լուծումներ առաջերգելու, մամուլի մեջ անտեսկան։ Ես ուսուցիչներեն կսպասեմ այդ լուծումը եւ ոչ թե վարիչներեն։ Ի վերջո պիտի երկրորդ բնական է որ լեզուների իրարումը պիտի օգտվի։ Այսօր արևելահայերենի մեջ բազմաթիվ բարեր կան որոնք կան արևմտահայերենը։ Ամեն տարի այստեղ կստեղծվին բազմաթիվ պարացանգեր քահված արևմտահայ մամուլեն։ Ռազմական պարեր, բժշկական պարեր, երաժշտական պարեր կքաղեն և կհրամցնեն։ Հիմա անկախ հանգե է, որ արևելահայերենի մեջ ռուսերեն, թրքերեն, անգլերեն, Շարշապերի մեջ քանակով բարեր գվխտան եւ ավելի կշատման կարծես փոխանակնված։ Բայց մի կողմը պիտի նկատենք, որ արևելահայ ազնվակույն լեզվապաններ կան, որոնք կաշխատին, որ արևմտահայերենի բարավաշարը նվազագույնը մուտք գործի արևելահայերենի մեջ։ Արևելահայերենը հարստանա։ Լավ։ Մենք շատ ավելի վաղ այդ մեկը ըրինք 20-ական թվականներում մեր մանկաբարձերու մեջ նույնիսկ մենք արևելահայերեն սորվեցուցինք երկել արդասանել մեր դասակիրքերում մեջ արևելահայերենը միշտ դա եւ բարեկամներ մի խրճիկ երկու լեզուներու մերցեցում են ընդհակառակը ուրախացեք Այսինքն լեզուները զարգացող երևույթ են, անկախ մեզ մեջ, եթե արևելահայերեն դինեն, պիտի չաստվի, անգլերենեն պիտի աստվի։ Այսօր մենք շատ դարձվածներ ունենք, որ հայերեն չեն, թրքերեն են, բայց հայերենով գարդային։ Արաբերեն են գուկան, այ հիմա անգլերենը շատ չեն։ Չէ՞, այսինքն հիմա ինչու հանկարծ մենք Ահավոր մտակ մը գտեսնենք արևելահայ նման բան չի գա արի ուրախանալու երևույթ է եւի վերջո երկու քրական լեզուներով դեսեք ինչ ես հայոց լեզվի մասնակետ եմ ես բազմաթիվ անգամներ սեր եմ աշխատել որ բարեկամներ հայաստանյան մամուլը չեմ գրնար գարտա օգնեցեք ինչի գսեն ինչու
Գսեմ թարգմանիչի մը պետք ունիմ։ Չեր ռուսերեն, գամ ռուսականացված, անգլերեն, չգիր, որ ինչի ծանոթ լեզու է, բայց անոր արդահայտությունը արևելը հայրենի մեջ, ինչի կտարնա բոլորովին անծանոթ։ Օգնեցեք։ Հավաշիկ, եթե մենք կբանչենք արևելը հայրենեն, ատ օդար բարերու թոթափումը եւ վերադարձը դեպի հայրեն պարամթեր, պիտի նաեւ հանդուրժենք, պիտի արի ընենք հանուն մերձեցման երկու կրական լեզուներու, որպեսի երբե արևելահայը թարգմանիչի պետ չունենա, ոչ ալ արևմտահայրենը, արևմտահայը թարգմանիչի պետ կունենա արևելահայրենի բարակայք։ Վերջերս մոդա եղեր է, տրանք աշխատի, գիտեք ինչ, արևմտահայ ասից գործի է, գրողին կիրկը թարգմանենք արևելահայրը։ Գամ ասինչ արևելահայ գրողը վերացենք արևմտահայրենի, գտիմեն տարբեր հաստատություններ գումար ակնկալելով եւ այդ թարգմանական անիմաստ աշխատանքը դանել։ Ես բոլոր իմ ելույթներուս մեջ բանջար եմ բարեկամներ, որ արևմտահայրենը դառնա նախագրթարաններու մեջ ուսուցվող հայրեն, ինչպես արևելահայրենը արևմտահայրեն մեր դասակիրքերում մեջ գա։ Թող լա 4-10-1-ը, 5-10-1-ը, թող լա փոխանակ 5 էջանի 1 էջ, դրվի քերականական հստակ երևույթը, դրվի ավանդական ուղղակության 1-2 օրինակ, որբեշի բզդիգը ընդելանա արևմտահայրենի, ընդելանա մեր ավանդական ուղղակության, որ 7 գլխանի տև կգարցեն, եւ դեր կշփոթեն նույնիսկ լեզվապաններ, որ ադիգա արևմտահայրեն ուղղակություն է։ Արևմտահայրեն ուղղակություն չի գա, ադի ընդհանուր հայրենյան ուղղակություն է, ավանդական ուղղակություն է։ Արևելահայրենն ալ մինչև այսօր Մարսկաստանի մեջ այդ ուղղակությամբ կկրվի, առհասարակ մինչև խորհրդային իշխանություն այդ ուղղակությամբ կկրվեր։ Հիմա բարեկամներ, գտեսնեք, այսինքն հարցերը պետք է համասկային շահակրկրվածությամբ վերլուծվի և ոչ թե մասնագի։ Արդեն մենք մասնագիության վարժվեր ենք կարծես, որովհետև այո, սպիրկը դպրոցական ցանց ունի, բայց այդ ցանցերը երբեք իրարու հետ կապ չունին կարծես, խարանվանական պաշտպանություն, մշակցական աստեցություն, ասոնք արդեն դխուր երևույթներ են մեր կյանքի մեջ, մենք մեր գողմեյալ, մեր լեզուն ավելի չմռայլացնենք։ Այո, շնորհակալություն, բավական քրարումներ ունենք, եթե կարդոնեք, անոնք ձեզի հրամցնեմ։ Զեփյուր Մհրաբի կսե շատ կներեք, ես պետք է մեկնեմ, գուզեի նշել, որ ես համագարկչով աշխատեմ աշակերտներուս հետ։ Շատ շնորհակալություն, բարոն Չորակյան։ Շնորհավոր եմ, Զեփյուր, այդպես էլ շարունակեցեք համագարկչի ես տասնտասները եւ այն ստերեվիտին մեզի հետ են եւ միշտ դոկտոր Ափրել արդեն շնորհակալություն հայտնեց եւ ներկայացավ, բարոն Հարութ, ուր գծախվին հայրենի ստեղնաշարները, ֆիզիկական կիբորդ, այդպեսի բան չի գա, դոկտոր Հարութ Շպախտապար չի գա, Հայաստանն ինչ չի գա, այդ նույն ստիքերները, որ գպչուն դարերը, որ գործածեինք, տակավին նույնն է, բայց առավելություն ունենք հիմա, որ ստեղնաշարը վերածվեցավ ծրագրի, եթե արդեն նկատեցիք, ֆիզիկական այսպես շոշափելի չէ, ծրագիր է, պարզապես հիշեցնելու համար միան նայերի կիբորդ, եթե գուզեք, չեմ կարծեր, պիտի երևա, նայերի կիբորդը օգտագործեցեք ձեր մոբայլներով վրա, նայերի կիբորդ համասկայինի հովանավորությամբ, Գյուլեգյան Ֆաունդեյշնի ֆինանսավորմամբ շատ հաջող ծրագիր, կովաստել է, կովաստել չեն նպատակս, բայց եղավ։ Եվ ուրեմն Արին Քալուստյանը, մեր սիրելի Արինը, ձեզի հղեց
gap mı, link mı? Her kıskam delegatsnelu hamaskani getrangan barşan hastadat gırtatoshagi masin veri gabo. Uremen et gabo gırtatoshagi masin e yerevi. Unink şarşanavartner voron katazavanten Beyrut'i Marsey'i Nikosyo varjaranlerun meç. Çors usanov Yerevan'i bedagan hamasarani. İsk yergu usanov Beyrut'i Haygazyan hamasarani meç. İsk bolisi mer şarşanavardı Yerevan'i bedagan hamasarani meç katazava... Բադրաստ է իր դոկտորական ավարտը։ Շատ լավ։ Շնորհակալություն Մեսե Նայրին, Գիբրոսեն Նայրին, շնորհակալություն գայտնե դոկտոր Չոլակյան ծեր դրամատրա ժամանակին եւ փոխանցած մասնակիտական մոդելումով դերակցություններուն համար։ Երկրորդ արիթով մնալ վիդի փապակեից ես մտի գներ ողջունել։ Լավ, YouTube-ի գաբը գղղեմ վաղը կամ ինքը սերգուզի այլ արիթով աշխատ։ 91-ին դոկտոր Սանջան, գսե 91-ին ես ալ Երևանի Պետական Համալսարանի հայոց պատմության ամբիոներներս դիպլոմայինս արմդահերնով ու տասական ուղղությամբ գարնալ կրելու համար որոշ ճանկի պետք եղավ։ Արարագություն աներ թե արմդահերենը մերնող լեզու է, արարագող ու ձակումով բանեցի էր։ Ցուլայդու եղած անցիկ նույն փաստարգ օգտագործեցին, ինչպես պրոֆեսոր Աղայանը Հակոբ Չոլակյանի բարակային։ Այո, դոկտոր Խաչիկը գահարցնե գարձես թե կարելի է երկու փարով իմանալ պրոֆեսոր Չոլակյանի գարձիկը ուղղակրության հարցով։ Կարելի է հուսալ, որ օրը վերջ դրվի սխալակրության, որ քաղաքական որոշումով բարդացրվեցավ խորնայնացած Հայաստանի մեջ։ Այս հարցումը ցերն է դոկտոր Չոլակյան, եթե ուզեք պատասխանել այս հարցին։ Նախ ես հետևյալ ասեմ, որ քիչ առաջ վաճեցեցին ես արդեն ունիմ սպիրկայուշ բավական մեծ թվով ուսանողներ, մագիստրոսական եւ երկու ադալ տեխնատրիական, մեկը Սարինակ Բաշխորսեցի է, որ կբաշխանե իր դոկտորականը, եւ Մուսի Քիլեջյան, որ լեզվի ինստիտուտի միջոցով ինչիտի մերը, որ ղեկավարեմ իր աշխատանքը։ Գտեսնեք, կան գամավոր մարդիկ, որոնք իրենց ամբողջ դաղանդը գիտելիքը կուսեն հատկացնել հայագիտության, աշխարհակային մասնավորապես հայկրթության արևմտահայերենի զարգացման։ Հարցումը ինչ էր վերջին, թե հարցումը գրկնեմ, կարելի երկու փորձ կարելի գարելի է հուսալ, որ օրը վերջ դրվի։ Բարեկամներ, այնքան ադեմ, որ արևմտահայ ուղղությունը մեր հանրության հանրութենեն հերույ է, ես չեմ ուսալ, որ Հայաստանի մեջ գեչվածքի վերաբերմունքի հիմնական փոփոխությունը։ Ես կհարկեմ բոլոր գիտնականները, որոնք կբաշխանեն ավանդական ուղղությունը, բայց վերաբահություն մը ցուցաբերեն, երբ որ այդ ուղղությունը ընդունելու հարց կծակի։ Դիշնադոր համար գսեմ, որ Հայաստանի հանրագրտական դպրոցներում մեջ անհրաժեշտ ապար պետք է արևմտահայերեն ուսուցվի ավանդական ուղղությամբ, որպեսի եկող սերունդը քիչ առաջապարը պիտի գործացե, յոթը գլխանի տև չգարձե մեր ավանդական ուղղությամբ։ Մասնակետը ինձի ինչ կսե, կսե պարոն Չոլակյան, ինչ է գուսեք վարդու արդնամ, բոլորովին անկրակետ։ Հիմա պիտի հաշկրանք, հիմա մենք սխալակրություն բարը կգործացենք, եկեք վիրավորական արտահայտություններ չեն։ Ադիգա ուղղակրության եղանակն է ընչունական, որը կարելի չէ գոչել սխալակրություն։ Հստակ է, հետևաբար, եկեք այստեղ ուրիշ հարց։ Եթե մենք մեկ ժողովուրդ ենք եւ դագավին կհավատանք, որ հայրենը մեկ ժողովուրդի լեզու է, պիտի հավատանք, որ պետք է ունենա մեկ ուղղակրություն։ Եվ այդ ուղղակրությունը մեր սրբյան ուղղակրություն։ Քննադատաբար իրար վիրավորելով մենք դեռ չենք հասնի։ Մեր սիրելի Արինը նաև գսե, շնորհակալություն դոկտոր, համասկային ունի նաև 4 application Android iOS հարթակներու վրա մանուկներու համար պատրաստված խաղող լեզու, խաղով, այո, լեզու սորվելու համար www.lanuraran.com
Շնորհակալություն Արին, Բարոն Մաթիկը գսե շնորհակալություն, սիրելի դոկտոր Հակոբ, սիրելի Մինաշ, խնդրեմ, կարաչարգեմ հաջող հրավիրել այսօրվան դասախոսը։ Գեր Մաթիկ, եթե այդպես բան անեմ, պիտեսեմ, որ համակյուղացիները, գիտես, իրար հետ ավելի ծեր դորեն կհամատրեն որ հարցը, հա? Այդպես մեկնաբանություններ բերել է քեսաբի ֆրակցիան։ Ինչ որ է, ամենատեղս, եթե այլ հարցեր չկան, մենք այսպեսով պիտի բավարարվինք շնորհակալություն հայտնելով դոկտոր Հակոբ Չոլակյանին իր այս շատ քաղցրահամ, սահուն, մագնիսացնող դասախոսության համար անշուշտ բնականաբար գիտական հիմքերու վրա ներգրավումը մեծապես կնաբելի էր դոկտոր Չոլակյան, և մենք մեր շնորհակալությունները ընդհանրապես կհայտնենք այսպեսի ձևով, այս կամ հետևյալ ձևով դոկտոր Չոլակյան, ապողջություններով, եթե կարելի է։ Շնորհակալություն ձեզի բարեկամներ, որ ընտրեցիք, արդեն հա երկար ժամանակ է վերամբերության պետք կգնենք։ Բարձկերնիդ կադար, բոլորիդ։ Եվ աստակին հատուկ շնորհակալություն, եւ խմբակրության, եւ Բարոն Մինաս քեզի։ Խնդրեմ, որպեսզի ավելի չերգարենք, եթե հարցեր ունիք եւ այլն, պիտի խնդրեի դոկտոր Չոլակյանին հետ ուղղակի կապվի, քանի որ այս մասնակիտական հարցերը բավական իրավես խորն է, պետք է քննարկվին և ժամանակ խլող բաներ են, նյութեր են։ Գրգին շնորհակալություն ձեր բոլորին, այս սպարակային շնորհակալություն բերանեմ լրիվ դարվա համար, քանի որ մեր այս դարվա 2021-ի վերջին հանդիպումն է, այս մեր հաջորդ հանդիպումը երևի մեկ ամիս հետ կլա, այսպես նոր դարվա արձագուրծը պիտի ունենանք։ Իթե գշնորհավորենք դոկտոր Չոլակյանին և բոլոր մեր սիրելի Հակոբներու անվանագությունը, այսօր էլ կամ երեկեր, Իրաքյորներով աբրիկ, Իրաքյոր, լավ, գանխավ գշնորհավորենք, եթե դակավին գանուխ է, իսկ ձեր բոլորին գմաղցենք բարեփեր, երջանկապեր առողջություններով լի լեցուն դարիմը, թող 2022-ն ելա ձեր բոլորին համար երկներանգ դարիմը, հավաս։ Մինչև մեր հաջորդ հանդիպումը ձեր բոլորին գմաղցենք կարճ առողջություն և առայժմ տեսություն ձեր բոլորին։ Մինաս, քեզի ալ շնորհակալություն, որ այս ամբողջ լսարանները շատ լավ գերբով կհամատրես քո և մեզի կներկայացնես քո։ Խնդրեմ, թողները իձի դոկտոր Չոլակյանը անգլերենով գսեն «It takes two to tango»։ Այսինքն ես լավ եմ, քանի որ դուք լավ եք, անորամար, հավասիք։ Լավ։ Հաճո։ Ձեզ ջուն, ձեզ ջուն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։